ընկերներ միացեք, կպեք, ու արդեն կարող եք ուղարկել զապրոսները, քանի որ արդեն թույլ կտա, որ մենք ընդունենք զապրոսները. Ինձ զանգեք, խնդրում եմ, ահա, միանանք, այս Մենք Մոսկվայից կամ կպեք, դուք Մոսկվայից, մենք հենց հիմա միանանք ձեզ. Բարև ձեզ. Բարև ախպեր Էրջան. Ո՞նց եք. Լավ, մերսի, դուք ո՞նց եք. Ոչինչ, ձեր անունը կասեք. Իմ անունը Արտաշյան, ներեմ ձեզի. Արտաշ ջան, աղասնա բեննա, շատ հաճելի։ Գիտեմ արդեն, ծանոթ եմ ձեր հետ, ոնց են ասում, հարց չկա, դա շատ եմ նայեմ, օր իրեք անգամ։ Մերսի շատ, մերսի շատ։ Մենք կուզենայինք խաղալ 21, դուք պատրաստեք։ Ես խաղա ծախելես։ Չէ, երեխեն փոքր է, հետաքրքիր կլինի, որ հենց ձեր հետ խաղանք։ Երեխեն չնաց, երեք քեզի կրվա, բայց ես է կփորձեմ։ Այսօր դուք ուրեմն կփորձեք հաղթել, ում հետ եք ուզում խաղալ, իմ թե աղասի։ Ողբե, դու շոստրի ես, աղասի հետ երևի խաղա։ Հա, ես որ լորենց եմ դրամ, արա, բայց ես պատաս շոստրի չեմ, հա, ես եմ սկսում։ Սկսեն, 21 թե ոնց։ Հե, 21, 21-ից, հա, ես եմ սկսում, չէ դուք սկսեն։ Փորձենք, բայց զրով չկա, չէ։ Չէ, չկա, սկսեք։ Մեկ, չորս, վեց, ութ, կողքից մի հուշեք, տասնմեկ, մի մտածի առանց, տասներկու, տասնինք, տասնվեց, 17. Կրվել ես ցավը տանեմ, 20. Ջան, տեսակ ովաշտին է։ Այո, պետք է իրա պետք է խաղայիր։ Ես եմ իրան սովորացրել։ Լավ։ Ուրեմն իմ երգը լսել եք դուք։ Հա։ Հա։ Չէ՞ լավ, դա մաշա։ Նոր տարվա, նոր տարվա մասին, չէ՞։ Հա, հա։ Ես շատ եմ սիրում, աշտից մեզ ավախ հետ եմ YouTube-ով լսում։ Ձեր ամենասիրած երգը։ Հենց էտի աղբեր։ Եվ որ աստմա տանը մենակ եմ ես, այդի։ Հապեց էտ կարճա, չէ նենց ուրիշ, ավելի տենց… Ոյնակ չես խնդրում եմ մի գնա, էտ լսում եք, սպիտակցի այկոր։ Այդ էլ եմ լսում։ Իսկ օրինակի համար, նու ձեր ամենասիրած երգը, հեղինակային երգ որպես։ Որ ճիշտն ասեմ, չեմ կարա կոնկրետ ինչ-որ բան ասեմ, բայց շատ եմ լսում երգեր, հետ եմ պրինցիպում երգը ձերքից մոմեջ ես, բաս ես իմ ցանկությունը ապրում եմ։ Հա, ախպեր ես։ Որ արկա։ Հինգերորդ։ Հինգերորդ արկա, Մոսկվայի մեջն է քենց։ Նու Սերգեյ Պասադում ընկեր։ Հա, ուզում եմ հասկանամ, հայաթը տենց շենքեր կա ու միշտ մենակ ձեր շենքն է։ Չէ, ընկեր, լիքը շենքեր կա։ Լիքը։ Ահա, ուրեմն հիմա հեռախոսը ձեր ձեռքի, վերցնում եք, գնում եք պատուանը բացում եք ու ինչքան ուժ ունեք, գոռում եք, ժավելի սպիրտ 50 դրամ։ Ահա շատ ուժ եք գոռալու։ Չեն հասկանա։ Ես կագրած կոֆինը կանի տամ դուստան 50 դրամը չէ, բարձր գորացեք դա զրաստվոյդ լենին։
Անհետեսի որ դեր որ բանն անում թեքմեն դուրս։ Ապա կարանտինա դուրս մարդ չկա։ Ոչինչ։ Շավելի սպիր։ 50 դրամը մոռացակ։ За 50 рублей, пожалуйста, иди куплю. Иди куплю. Շատ լավ է։ Մենք ձեզ ծախ ենք տալիս, ասում ենք բրավո, որ դուք համարձակ եք։ Բայց չասեցիք ձեր ամենասիրած երգը ո՞րն է։ Որո՞նք եմ քեզ, տեն սիրած երգ չեմ կարա կոնկրետ հիմա ասեմ, բայց սիրում եմ ինձ ավիզակ։ Ասեք, բարեմ ձերքիս մոմերը։ Կարելի է պրինցիպի։ Հիմա 2800 համարյա 3000 հոգի սպասումա, որ դուք մի կուպլետ երգեք այդ բարեմ ձերքիս մոմերը։ Ընկեր, բայց կարվա, մեն հատ առաջարկը կատարի, ի՞նչ ոնց է երկրորդի բաժը։ Այդ արդյունքից ասի, ասեմ, պլաստիկա։ Էսի երկրորդի բաժը։ Դե լավ մնացեք, ձեր ընտանիքին ջերմ բարևներ մեր կողմից։ Ձեզ է, ձեր ծառը տանեմ, հաճելի էր ձեր հետ։ Մերսի շատ, լավ մնացեք, լավ մնացեք։ Ամեն օր միանում ենք, ամեն օր նայում ենք։ Մերսի շատ, մերսի։ Տեսցուն ձեզ։ Հաջողություն ձեզ, բարի գիշեր։ Շատ հետաքրքիր էր, թող միանան տարբեր երկրներից մեր հայերը, որովհետև էլ ավելի ով ավելի հետաքրքիր կլինի միանալ օտար երկրներում ապրող մարդկանց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մութա։ Բարև ձեզ, բարև։ Արդեն լույսա։ Ձեր անունը կասեք։ Ձեզ։ Աննա։ Աննա ջան, շատ հաճելի է։ Ես Գոքորն եմ, ինձ Գայան։ Չէ, դե գիտեմ ձեր անունները։ Չէ, դե գիտեմ քեզ Հերմինե ջան։ Ձեր անունը ինչ է։ Աննա։ Աննա ջան, քանի որ մենք տենց ջենտլմեն մարդ ենք ու ամեն ինչը հասկանում ենք, գիտենք որ աղջկանից տարիք չեն հարցնում, մենք կմոտենանք այլ կերպ, կհարցնենք որ թիվ ես։ Կաշմենք էլի։ 17. Աննա ջան, պատրաստ ես խաղալ մեր հետ խաղ։ Աննա, կներեք չլսեցի։ Ասում եմ, պատրաստ ես խաղալ խաղ մեր հետ։ Այո։ Ում հետ։ Բենայի։ Բենայի, սկսի։ Ուրեմն թիվ ասա։ 1 4 6 8 9 12 14 16 17 20 Չի լսվում ձեր ձայնը։ 20 21 Ուղեցիր։ Աննա ջան, դու տանն ես։ Հա։ Չէ։ Որտեղ ես ապրում։ Երևանում։ Սեփական տանը։ Սեփական տանը։ Հարևաններ կան։ Հա, բայց հեռու են ավելի։ Ինչքան հեռու։ Դե հաստատ ինտերնետը սկանջատվի, եթե գնամ։ Օքեյ, լավ։ Ուրեմն, ասեմ, ես մի հատ լավ առաջարկ ասա։ Ես առաջարկում եմ, օրինակ, Աննան մկրատը վերցնի ու իր մազերը այսպես կարրե կտրի հենց հիմա։ Կարամ կտրեմ, բայց կարրե չէ։ Հա, չէ, մի 20 սանտի մի քիզ մինիմում կտրես։ Սիրուն մազերը չէ։ Էյ, ես չեմ խաղում, ես։ Չէ, երկար մազերա, չէ, այդքան պայլ է երեխան։ Լավ, ուրիշ բան եմ առաջարկում։ Ձեր կողքի տունը առեք։
Մեծ հաճույքով, եթե ունենայի հնարավորություն։ Ձեզ մեկ։ Ձեզ։ Ձեզ մեկ։ Ձեզ, այո։ Ձեզ մեկ, էլի շշով։ Հիմա։ Աննա ջան, ես գիտեմ քեզ ինչ ասպասում, խորդ կտայի մազերը կբրեի։ Ահա, հեսա։ Լե։ Հա, հիմա գնացեք հեռախոսը դրեք տենցտեղ, որ ձեռքերը ազատ լինեն։ Հիմա։ Ահա։ Հիմա այդ ձեթը բացում եք։ Ահա։ Ու այսպես լցնում եք ձեր գլխին։ Հաստատ ասել եք կտրելուց ավելի լավ տարբերակա։ Լցրեք, լավ, լավ, լիս, վաղը 700-ը դա կառնեք։ Լիս, լիս, լիս։ Էլի էլ դիջեր, այդտեղ տրորի, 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 լիս, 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 այդ շատ քիչ է։ Ձեզ գիտես ինչ օգտակար։ Քիչ չէ։ Անաջան, անաջան, ինչ ես անում, մի արա։ Ապրես, համարձակ ելնելուց համար ապրես։ Անաջան, քեզ ասում եք, քեզի շատ, որ դու այդքան համարձակ ես, մազրդ երբեք չկտրես։ Հա։ Դե մտի ցայմի։ Դե բանի գտանուշ։ Մերսի։ Այո, լավ մնաս։ Տեսնում ես։ Տեսնում կա։ Ընկերներ, կամացից ես ուզում եմ ավելի բարդ բաներ ասեմ։ Այս էլ Աննայի նման բոլորըդ համարձակ եղեք ժողովուրդ։ Մի անգամից ոչ երկարացրեց, ոչ էլ։ Այո։ Մի անգամից կպնում ենք վեր հաջորդ մասնակցի։ Բարև ձեզ։ Աստու բարի ձեզ։ Ոնց եք։ Ինչպես եք։ Մենք լավ ենք, դուք։ Դուք լայվ եք։ Լավ ենք, լավ ենք, մերսի։ Լավ ենք, լայվ ենք։ Կասեք ձեր անունը։ Անի։ Անի ջան, տեղյակեք ինչ ենք անելու։ Այո։ Հիմա քանի որ տեղյակեք ինչ պետք է անենք, դուք ասեք ում հետ եք ուզում խաղալ այս խաղը։ Ձեր հետ։ Մեր հետ։ Okay։ Լավ, ով լրված եմ ես։ Խաղում ենք 21։ Թիվ ասեք։ Խաղում ենք ես տանջեն, ապեն։ Դուք սկսեք։ 0 3 4 5 8 9 12 13 16 18 16-ից հետո ի՞նչ տիվ ասեցիք։ 18 20 21 Տեսա։ Հա, Սյուրյեք։ Սյուր։ Այո։ Ահա, բանը։ Չէ, տակտո։ Հա։ Բայց արարեն շողշողում։ Հա։ Ուրեմն կամերան հետ եք դնում նենց, որ մենք ձեզ տեսնենք։ Ես միացնում եմ երաշտությունը ու դուք պարում եք։ Պարում եք ու 3124 հոգի ձեզ են նայելու, կարո՞ղ է սայա ձեր հնարավորությունը, մասնակցեք բարի թե կարող ես մրցույթին։ Գնացինք Աննա ջան։ Է, չէ, չէ, արդեն դաղալություն եք անում, է։ Է, չէ։ Չեղավ, ժողովուրդ ջան, չեղավ։
ովքեր որ ուզում են միանան զապրոսները արդեն կարող են ուղարկել, որովհետև ես հենց հիմա զապրոսներով կընտրեմ այն մարդկանց, ովքեր ուզում են միանան, ովքեր որ չեն միանալու, խնդրում եմ չկպնեն, ովքեր համարձակ չեն լինելու, խնդրում եմ մի կպեք ուղակի նայեք էֆիրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ինչ արժե այն։ Մի րոպե, մենք երեք միացել էինք ձեզ։ Ահա։ Ինչի՞ երկրորդ անգամ միացել եք, բաժարից հետո։ Իսկ կրվել էիք երեք դուք եք կարդվել, ասացին գնացել, օգնության։ Հիմա պետք է լրիվ ուրիշ բան ասենք, բայց համարցակ պետք է լինի ամեն ինչ ու հաշվի չենք առնի այսօր, որ դու գործի եք։ Okay. Չան։ Այդ ֆիլտրը հանի, որ չկտրտի։ Ֆիլտրից ա է, ուզում ես անջատի։ Ձայնը լավ չի լսվում, բայց հիմա լսում ա։ Հիմա լսում։ Այո, լսում ա։ Ակվարիումի մեջ էի դրել։ Ջրի մեջից հանի հեռախոսը։ Ասեք։ Ասում եմ, ուրեմն յոդ, մի հատ յոդ ես վեկալում։ Արդեն կրվել է։ Ուրեմն ուրս սարում չեմ խաղաց, արդեն ասում եմ, մի հատ յոդ ես վեկալում։ Ում հետ ես ուզում խաղալ։ Ահասը դժվար բաներ ասում։ Եբա էքստրիմ չես սիրում։ Սիրում եմ, բայց դե։ Բայց հաշվի ենք առնում։ Լավ, օքեյ, ուրեմն աղասի հետ խաղամ։ Ո՞վ է սկսում։ Բայց պարապել աշկիս։ Ինչա։ Պարապել ես աշկիս դու։ Չէ, չէ, չեմ պարապել։ Ո՞վ է սկսում, ես է դու։ Բայց քանիսից ենք խաղում։ 21 Մինչև 21 Օքեյ, դուք եք սկսում։ Ո՞վ է մտեք, 0 Չէ, բացի 0-ից։ Չէ, 0-ն թիվա։ Չէ, ուրեմն եկեք ըտենց չխաղանք։ Դե ասա, ո՞նց խաղանք։ 31 Դավայց է, 31-ից են խաղում, ո՞վ ասկսում։ Դուք։ Ես։ Հա։ 3 6 16 8 8 10 12 15 16 17 20 21 Էդո 24 fucking Միոպե, միոպե Ահա, 26 27 30 34 Ապրես։ Ուրեմն մի հատ 7 ես վերցնում։ Բայց չի փոխվում։ Բայց չի փոխվում։ 7-ը վերցնում ես մեկը։ Ես դրա համար սկզբից ասում եի վերցրա։ 7-ը օգտակար չէ, բայց ոչ խմելու համար։ Ա, չես կարա, չես խմես, հա։ Ուրեմն 7-ը վերցնում ես, մի հատ ականջի այն չոփերը, որ կա մի խոսքով։ Վարդանց, հեսա մի րոպե։ Ես որ ապտեք, նան կներես։ Մենք երեք հարցում են, էչ միացնում է, հանա, հիշեցի։ Կանաչ, կանաչ տեղատունն է։ Ա, ինք էլի գովազդան, մենք։ Համեցեք մեզ մոտ, ամեն այժմ պամպերսները։ Այո։ Ուրեմն 7-ը բացում է, ան, ձյանը չգիտեմ, է։ Անի, անի։ Անի, հա, անի։ Ու այս ես դեմքին, սենց կլետկեք ես անում։ Բայց ի՞նչ անցնում 7-ի։ Ոչ ինչ։ Դե բա, ոչ ինչ։ Կանցնի, միշտ է շուտ կանցնի։ Տեսյուն Վարդան ձաձա։ Կարա 7-ով չանես, կարա հլը չանես, ուզում ես 7-ը փոխենք։ Ինչո՞վ։ Եթե չես ուզում 7-ով անես, չէ, եթե չեմ ասում ինչով, եթե չես ուզում 7-ով անես, օքեյ, բայց այն ասածովս ես անելու։ Օքեյ,
Zilionka Chasek menak. Ce-s uzum Yodovanes? Ce? Zilionka. Ave gnacho Yodo. Zilionka. Mi toko dele. A hashvi jrtsavik es vochinch. Bats hanel em jrtsavik. Bats khi mi tokos. Ejan, a? Բայց հոլը լա։ Նա շատ համարցակն անի։ Շատ։ Всё արդեն։ Անի համարցակյան։ Լից այդ պրոբկայի մեջ իրա։ Պրոբկեն շատ մեծ, այս բանի վրա չանեմ ականջի փայտի։ Թե դու լից պրոբկի մեջ որ միանգամից այտենց թաթախես։ Որ հեշտ է Նիկո համար։ Չէ, ընկեն, աու, մի վարդյան։ Մենք անարդար ամենք չենք կրվում էսօր։ Դե պետք է կրվենք, բայց պետք է կրեն, որ կրենք։ Չեն կարող մեզ կրեն, անպարտելի ենք։ Դավաճը սենց լավ թաթախի, բայց մեր սենց դեմ սաղ դեմքով մեկ, սենց թուշ, ճակատ, դունչ։ Ես վաղ գործի չեմ գալու։ Ահա իջին գնում բանը։ Չէ, պարտվելա պետք է անի, ի՞նչ անի։ Ա դե։ Գնաց։ Բրավո, քոլես վալը։ Ա, մալադեց։ Ապրես դու, բրավո։ Համարցակ ես դու, համարցակ, ապրես։ Դուք եք։ Ամեն արծում ես տենց համարցակ, բայց սազում ա։ Տեղատան հետ էլ գնում ա կանաչ։ Տակ ձիրժաց։ Կարա էլ միանգամից գրեք կանաչ։ Պրովադա։ Կամ մի հատ խաչան։ Խաչան էլ մի հատ բան ունի, այդ բաժակներից ընդ էլ օծովը փաթաթված։ Անի, բայց ի՞նչ ես անելու դու, ո՞նց ես տուն գնալու։ Բայց անկեղծ ասա, մաքրվում, հա։ Չէ։ Հա ոչ, ի՞նչ ասես, երեխեք հետ ֆոլոմաստերով խաղացել ենք։ Ո՞նը կողքի շենքն է, տուն գնալը հեչ, վաղ աշխատանքի գալը դժվար կլինի։ Ոչինչ, լավ, ոչինչ։ Աշխատավարձա թե օրավարձա կներես ես։ Աշխատա։ Ա, դե բալիշ մտածելու բան ունի։ Լավ է։ Ի օրը ասա, ստամոքսս լավ չէ։ Լավ մնաս, Անի ջան, մալաջեց, ապրես։ Դուք եք։ Ապրես։ Ապրես Անի ջան, փակա։ Փակա։ Ընկերներ, հալոլա Անին, ու մենք միանում ենք մեր հաջորդ մասնակցին։ Ես տեղս զիջում եմ գիգաբայթին։ Արի, արի։ Մի րոպե զապրոսները գտնեմ, ժողովրդ, կորել էր զապրոսները, մի րոպե տեսնենք ովքեր են միացել մեզ, ներքևներում են մեր նոր միացած ընկերները, տեսնենք ովքեր են միացել մեզ, ժողովրդ, եթե ուզում եք կոնկրետ մարդկանց, որ մենք միանանք էֆիր, ուղարկեք իրանց մեր էֆիրը, ուղարկեք այդ 20 հոգուն, մենք կուղարկենք այդ մարդկանց։ Եկեք մի հատ ավելի հետաքրքրացնեմ այս էֆիրը, նրանք հիմա ինչ են կանում։ Հիմա մենք կպի մեր հաջորդ։ Մի րոպե, մի րոպե։ Ավելի քիչ դարձնենք այս ամեն ինչը։ Կարո՞ղ եք գտնում, թե ավելի քիչ է։ Ամաս ուղարկում, ոչ։ Անի, մաս ուղարկում, հա։ Իմ բարեկամում եմ կպնում ոնց որ թե, հա։ Կպել եք, ինքի հետ կարացել եք։ Չէ։ Ինչ ասում։ Բարև ձեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հետ։ Բարև ձեր ջան։ Ձեր կապը շատ վատնա։ Բարև ձեզ, կապը շատ վատնա։ Կսկնենք։ Կապը վատ է։ Մալավա կապը։ Մի դենի մեջ։ Մի հատ։ Ահա։ Հələ դիր, ահա։ Անունդ ո՞նց է։ Ո՞նց է, չէ, ի՞նչ։ Անունդ ի՞նչ է։ Անժելինա։ Շատ հաճելի է, ես Գևորգն եմ, ինքը Բենն է։ Ես ասում եմ բարեկամիս են կպել, դու ասում ես։ Հա, ես Բենն եմ։ Արևս ո՞նց ես։ Նորմալ, քեր ջան։ Ա, պրես Քերինա։ Այո, քանի քերին կա, պետք է Անժելինա դիշ լայվ նայի։ Բավո։ Քանի քերին կա, եղեքը պետք է լայվ նայեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։
Երեխուքը պարոստը վատնա։ Հա։ Արե։ Խաղում ես 21։ Արևս մի հատ փորձի կապը դզես։ Հա, խաղը։ Ավարիկը մեկ հագը։ Այե։ Հələ մտի զապոսները, մտի։ Գորան սմենից կպիկ։ Ուրա։ Շտիրեմ ասը զապոսին ուղարդ։ Ամենա վերջնանա բաները քո։ Ուրես ինչ կան կա։ Չէ, դու սխալ տարասի չէ, մե։ Իշտ մաստա։ Կեր ճամ ինչ ելի։ Գորին կպի գորը։ Պետի կոմենտ գրի։ Գորջան մի հատ մի բան գրի։ Լե։ Իսկան իմաց չեն կարելի։ Գոր շատ շատ են, մի բան գրի մեզ։ Մի բան գրի մեզ, մենք կպնենք ու եթե նանենք կովենք։ Երի գրել ա, նայի կոմենտ։ Գոր մի բան գրի։ Ինչև էդ կարաս։ Ինձ կպեկ էլի մի ժամը մեկ վարկյան մա կսի սովիացյան 18 հոգի նորի ծոպրոս ուղարկեց հենց ուիշի կոն շոտ են ծոպրոս ուղարկել Միրը բեժը ուրջան։ Կրգրել ամանց որքան։ Դի գրել։ Չէ։ Շորջան սպասում ենք հաջորդ մասնակցի կպնենք, ենք ուզում էր կպներ։ գրել են գորը գրել է ամենց մենք արդեն չի գրել ենք կապանք արդեն ուրիշ մասնակցի հետ ու այս ընթացքում միջև գորը չի գրել խնդրում եմ ընդունեք մեր զապրոսը մենք ուղարկել ենք զապրոսը ընդունեք ուղարկել եք դուք զապրոսը լավ եթե չեք ընդունում մենք կգտնենք հաջորդ մասնակցին Ժողովուրդ այսօր ակտիվ չեք, որտեղ չեք միացնում ձեր Wi-Fi-ները ու մենք 5 ժամ սպասում ենք ձեր կապին, բոլորիդ կապը վատն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը կասեք։ Նարինե։ Շատ հաճելի է, ես Գևորգ եմ, ինքը Բեննա։ Նարինե ջան, խաղում եք մեր հետ։ Բարև ձեզ։ Իսկ ո՞ն ի՞նչ։ Не понимает армянский, к сожалению. Понятно. Okay, ձերանունը գիշացնեք։ Նարինե։ Նարինե ջան, շատ հաճելի է։ Նարինե ջան, պատրաստ եք խաղալ մեր հետ 21։ Պատրաստ ենք, բայց մի հարց եմ ուզում տալ։ Ջան։ Միավորները, որ բարձրանում եք, դապուսիմ։ Մինչև 3 կարանք։ Մինչև 3։ Դա։ Ջան։ Բայց մի հատ հարց եմ ես տամ ձեզ, դուք համարցակ եք։ Շատ։ Այսինքն խնդիր չենք ունենա համարձակության հետ։ Մենակ ունես բաներ, որ մի չափերի մեջ լինի։ Դե մենք եթե հետևում եք մեր էֆիրին, մենք չափից դուրս չեն գալիս, բայց ասում ենք հետաքրքիր բաներ ու մարդիկ ուղղակի անջատում են մեկ-մեկ։ Խնդրում եմ չանջատեք, եթե դուք պարտվեք, եթե մենք էլ պարտվենք, ում հետ եք ուզում խաղալ, Gigabyte-ի թե ինձ։ Բենի։ Բենի։ Okay, գնացինք։ Դուք եք սկսում։ Լավ։ 0 2 առանց 3 4 6 8 9 12 15 16 17
Որ պետի ոտ պյուրագի ունաս, 20. Հիմա մկացում եք ինչ տիվ ասեք, 21. Նարինե ջան, Դիանա, ուրիշին է կանչում, որ հավարտակություն արի, դուք կրեք Դիանան, աղջիկս, օքե, դուք համ էլ ունեք աղջիկ, շատ երիտասարդ մամա եք, 7 տարեկան է, ինչ, 7 տարեկան է աղջիկս, օ, բրավո, ես լսեցի, ես մեկ 7 հատ երեխա ունեմ. Նարինե ջան, դուք տանն եք, ոնց հասկացա, ապրում եք որ քաղաքում, ոնց որ թե Ռուսաստանում, հա? Դա, Ռոստով. Ռոստով, դա, պանյատնը. Քվարտիրա, ժյան քվարտիրա. Քվարտիրայից, հա, չէ, քվարտիրայից դուրս ինձ թվում է... Չեմ հելնի. Չեք հելնի, որտև դե, հա, Ռուսեն, իրանք միանգամից կզանգեն ոստիկանություն. Այս ժամում, որ... Չեմ վախեմ, բայց դուք չեմ գա երեխեքը մենակ է։ Օքե, հիմա գնացեք, ուրեմն մազի ներք ունեք։ Մազերս բնական են։ Այսինքն ինքը չի ներք։ Մի րոպե։ Ներքում։ Օքե, մի րոպե, ես մենք ուրիշ բան մտածա։ Այդ դուք գիտեք ինչ անում։ Հլա, ծերմոն դիտով, թո։ Չէ, ծերմոն դիտով չէ։ Ես առաջարկում եմ ձեր մազերը միթիզ 20 սանտիմետր կտրեք, միթիզ 20 սանտիմետր։ Չէ, մազ կտրելը չէ, չէ, մազ չեն կտրի, որովհետև կարող կպած տեսարաններ կամ, որ պետքա նկարվի ես մարդը։ Մեր մասնագիտության մեջ է տենցա։ Լավ, Նարինե ջան, ուրեմն գնացեք բաղնիկ։ Բաղնիկում եք արդեն։ Օքե, վերցնում եք բրիտվան, ու ձեր ունքի այս ծերից մի փոքր մաքրում եք։ Բորկնի են։ Նայք, կամ ծերից մաքրեք, կամ միած տեղից գից տվեք, որ համել ստիլնի լինի։ Նետ։ Նետ, ուրեմ մաքրեք։ Չէ, այդ քիչ է, այդ չէ ասկացվա։ Հավի դու կողտ ես կրում, բայց կը շատ է մաքրել։ Չեմ։ Շատ եք մաքրել։ Սյոն։ Լավ չէ նկատված, բայց դա ոքե։ Շնորհակալություն ձեզ։ Ոքե, Նարինե ջան, մերսի, որ համարձակեք ամեն դեպքում։ Ձեզ լավոր ենք մաղթում, կարևոր է առողջություն ու տանից դուրս մնալ։ Հադարդ։ Լավ մնացեք։ Նարինեն կիսով չապ արեց, այն ինչ որ մենք ասեցինք, որ գորը գրում հակում ենք։ Այս ով ա գրե, արա կարող ա վատեք, հլը կպնենք ես տենանք դու կարող ա լավ չես, որ մեզ տենց բան եք գրում։ Հլը միացի էլի։ Եղբայր գրած էր Արտեմ, միացի, այդ ով գրել էր արա կարողա լավ չեք։ Ամ մի քիչ ճնշումս ընդդատա ճիշտ ասած։ Ստամուքսս մի քիչ ցավում ա։ Գայնանանք։ Հաջորդ մասնակից։ Միանում ենք մեր։ Գոր, եթե ստես արձագանքի։ Բլուկ ես արի գորը։ Երեք վարից հետո, չէ։ Դու գիտես ոնց կարող բարը իրան կապված ոտքում ատնաս պեշտա։ Իրան ու բարկես ընկրիս։ Հեսա կովարկենք։ Հեսա կմտնենք համել զապրոստերը ժողովրդչանից։ Եկեք մի հատ լավ։ Այսօր մենք չենք պարտվել ժողովուրդ։ Չէ, գիտեք ինչ, մի հատ եկեք համան հետաքրքրական։ Դուք քանի տեղափոխ սպանի։ Եկեք ես հենց, ես հենց թող աղասը գա նստի ստեղ։ Այդ
Ես ամդող սկստուգ եմ օքեր են ուղարկում, այդ ընթացքում է ես իրաց գալասավոր վերարկոս էր ուղար նվեր եմ։ Չէ, մի ռոպ է, ես եք ասենք։ Ժողոր ճան, լավ, ուրեմ ուղարկեք զապրոսները, որոտև սենց չեմ հասկանում, ովքեր են միանում, ովքեր են ուզում միանան, ովքեր չեն ուզում միանան։ Ուղարկեք զապրոսները, ու մենք ընդունենք։ Բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք, դուք ոնց եք, միատ էլ կրվեմ, դուք էլ էիք միացել մեզ, երբ, էիք չէ առաջով, հա, այո, լուրջ, չէ լավ, եթե կրվել եք, էլ պետք չի կրվեք, չէ, չէ, բայց խաղանք, հա, օքե, լավ, լավ, ու հետ եք խաղում, անցած անգամում հետ խաղացի, բենի հետ, հիմա ձեր է։ Չէ էլ հիշում, իմ հետ եք խաղում, դուք եք թիվ ասում, թե ես։ Դուք ասեք։ Մեկ։ Չորս։ Յոթ։ Ութ։ Տասնուվեք։ Տասներկու։ Տասներեք։ Տասնվեց։ Տասնի յոթ։ Քսան։ Քսան մեկ։ Կրվեցի։ Հա, կրվեցի, խիչ եմ կարա կրվեմ։ Ես թվում է կրվել էլ ահում ուղեր համար։ Խնդրում եմ մետ շատ ռիսկային համարձակ քայլ ասեք, էլի որ անի։ Շատ հետաքրքիր, որ մենք բոլորս կնդանք ու ուրախանանք։ Աղասնուրա։ Աղասը ստեղա։ Ինչով աղասի հետ համբուր բնչեն։ Բարև ձեզ։ Չէ, բարև ձեզ։ Ասեք։ Ես հենց բից աղացի այդ սվիտրի թևը դուրս չէր գալիս, են որ ութա գրած։ Մի հատ մկրատով էն մյուս էլի, կտրի հանի ինչ կլնի։ Այ այդ ութը ութը։ Բայց այդ աղացի դա էլ ասում։ Աղացը ուրեմն թող իրա մայք են կտրի։ Բայց աղացը չի պարտվում։ Մկրատ չկա ստեղ։ Այդ ջանս իմ հետ ինատ ունի։ Աղացը գրավազին հատ կցեք կարսում պակետ։ Չէ, իրականում աղասը չի պարտվել, բայց եթե անձնական ինչ-որ խնդիր կա ասել, ով է դա սանատել։ Չէ, չէ, լավ, դե որ տենցա։ Մի հատ հետաքրքիր մի բան, ես ձեզանից հետաքրքիր բան եմ սպասում, ընկերներ մի հատ քննարկեք, հետաքրքիր գիգաբայթ ինչ ան, ես որ առաջին անգամ մենք ենք պարտվել այս դեպքում գիգաբայթ։ Ձեր օֆիսը հարևաններ ուներ, ձեր նույն հարևանների հետ կապված բանան Այսօր բա այդքան մարդկանցից ոչ մեկ առաջարկներ չունի։ Ժողոր ջան, այս մարդուն մի բան առաջարկեք, ինչ պետք անի գեգը։ Այդ կպնելու մասին հիմա մի գրեմ։ Մի շիշ կոլա խմեմ։ Չէ, չէ։ Չէ։ Դու մի առաջարկի, ախպեր ես տարբերակներ, այս մարդիկ թող առաջարկեն։ Թող ակնոցները ջարդի մեկ ասելա։ Մեյքափ անի, մեյքափի բան չունենք։ Պարագաներ, կուս, սպիչ կուս, ժոտ, իվրոզաս ունի։ Այդ լինում է, հեշտա։ Ինչ ասես, ժոտից, ռոտից։ Ժիմարա, թող մկրատով կրքերի մասը կտրեն, դաժանեք։ Ինչ ֆիրմայի, ես ինչ եք գրել, ինչ ֆիրմայի տրուսիկ ես հագնում։ Չէ, տենց ոչ կորեկտ բաներ մի հարցրեք, ժողոր ջան։ Լողանա… Այդպես բաղտիկ կար, բայց… Ատամի մածուկ կա։ Լողանա, կոֆի օֆ սկրապ անի, գլխի 30 վայրեն կանգնի։ Ատամի մածուկ էր մի գտար։ Ուտեն։ Հա, ոչ դե, հիմա հետա։ Հետա քրքի չէ։ Ուտեն, առաջ ես ուբերես, գտանով։ Շատ անհետա քրքի եվ ոգ… Շատ անհետա քրքի եվ ոգտակար պատի ես ասում։ Կարար մտներ լողանար, կարար… Չէ, չուտա։ Չառաջարկեցին ոչ մեկ, ոչ մի հարմար բան։ Ոնց, տակը հենց նայեք ինչքան բաներ են գրում։ Դե չեն գրում, միլիտր ջուրը բենը խմեց անցած անգամ, ինչի նորից է որ ան։ Կար իսով չափ թրաշվեր։ Հանո, ես եմ հաղթել, ես էլ ասեցի ատամի մածուկ, ուզում մարդը այդքան տանջալի ինչ-որ բան անի։ Նայ, քիչ է,
Քիչա։ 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 Բժիշկներ կան, էսի որ ես ուտեմ, իմ հետ ի՞նչ կլինի, ոչ մի մոտ։ Դավագույն դեպքում ջերմությունը դարձանա հերիքածը սողուտի։ Ուտաջուրի ինգա ուտեմ։ Ես չի։ Միքե, մի կուտու։ Ես բաղուն դասպես մի կուտու կուտու։ Ուրեմն ի՞նչ լավ մտածալի։ Ան։ Մի հատ ջուր տուր թող խմի գրից, ջրով որ գնա, ո՞նց են մեկ ապանները լվում։ Լավ չէ լավ։ Հա, բայց թող տեղում նստած ջուրը խմի, չգնա։ Հա, չէ, չի գնա, ջուր տուր մի հատ։ Բայց գիտեք, որ այդ կոկորտը սառացնելու է մի այլ կարգի։ Ո՞նց, այսինքն դու գիտեիք այդ բաբոչնի հետ եք ներին չանելու ասեցի։ Հա։ Չէի՞ց որ բայց գիտեք որ կորոնա է կընկնում մի անգամ էլ։ Հա գիտեի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն որ դուք դաժան էիք, բայց ոչ այնքան ինչքան ես։ Հեսա ջուր էինք։ Դուք էլ եք դաժան, հարցուկիսով կրվծրեցիք անցած անգամ, ոչինչ։ Ինչ էի կարել։ Ինչ էի կարել դուք։ Բայց եթերում հարցեցիք կիսուրին սիրում եք, ես էլ անկեղծ էի, չէ՞։ Ահա դրա համար այս կապույտը դերակ։ Էլեմա։ Ձեզ ասում ենք մերսի, շնորհակալություն, որ ռիսկով եք, շնորհակալություն, որ արդեն երկրորդ օրն է հետևում եք մեզ, երրորդ օրն է։ Ասում ենք ձեզ բարի գիշեր, աղասը ձեզ պաչիկներ արմոթային ու ասում ենք լավ մնացեք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր ձեզ։ Որը քեքը լավ չի։ Ունի օպե։ Լավ չի։ Ժողովուրդ ջան, միանում ենք, մի օպե, մտնում եմ Զապրոսները, մտնում ենք Զապրոսները, որպեսզի միանանք հաջորդ մասնակցին։ Միանում ենք հաջորդ մասնակցին։ Ես գեգը լված իր ատամները, ստամոքսը, ու եկավ։ Բարև ձեզ, հանդանոց պատեր ունեցող։ Պտտացնեք ձեր կամերան։ Հեռախոսս կանխել է, ճիշտն ասած, մի վարկյան։ Օքե, ձեր հեռախոսը iPhone-ը չի կարա կանխի։ Հա, iPhone-ը, բայց սպասեք, ես հիմա չեմ տենում, այս էկրանին մնացել է տառերը։ Լավ, լավ։ Կլինի ես նորից Զապրոս ուղարկեմ ինձ ընդունել։ Դե, չի լինի, դուք լավ ձեր հեռախոսի մոդելն էլ այն համար բարձ ու գիտեմ, որ չի կարա։ Չէ, երթում եմ կամ սքրինշոթ ուղարկեմ, որ կախել է հիմա։ Ձեր անունը կասեք։ Կարգ վրաստնեք հեռախոսը, ասես դեր։ Դե, չէ, չի երևում, հարցն է, որ իմո չի երևում կախել է։ Հա, բայց դուք հիմա փակեցիք էկրանը, որ խնդրեմ կպահեք ուղղակի ձեր դեմքին այդ կամերան։ Հա, բայց չի դառնում ախր, հասկանում եք։ Հիմա լուստրան մենք տեսնում ենք, հավասար չի կադրը նորմալ է։ Հիմա ես երևում եմ։ Բայց ես ինձ չեմ տեսնում, հասկանում եք հարցը։ Դուք ձեզ պետք չի որ տեսնեք, մենք ձեզ տեսնում ենք։ Գնեք, ինչ արժե չկաֆը։ Հասկեք։ Չէ։ Մեր հարևան տանն է։ Օքե, մի հատ ինձ կասեք ձեր անունը։ Գայան է, մենք ծանոթ ենք, ճիշտ ասած, ես ձեզ շատ վաղուց հետևում եմ։ Այնա ջան, կպայտ ձեր դեմքին, որ ես տեսնեմ։ Ես չեմ հասկանում, հիմա իմ դեմքս երևում է։ Շատ լավ։ Ես մի րոպե, որտեղ եք ցանոթ։ Ձեր դեմքը շատ ցանոթ է։ Հա, մենք ցանոթ ենք։ Լավ, օքեյ, մենք հասկանանք հետո, որտեղ եք ցանոթ։ Ճիշտ ասած, ես ուզում եի Գևին գրեի, որովհետև ես նոր տարվան իրար հետ խաղացել եմ ու կերել եմ աղարած մանդարին։ Ամովա։ Օքեյ, հիմա դուք խաղում եք Gigabyte-ի հետ։ Հա, ես եկել եմ իրան բացել։ Այո։ Ասում եմ, եթե պարտվեք, դուք չեմ կասկածում, որ համարցակեք։ Ամեն ինչ կանեմ։ Օքեյ, գնաց։ Հովա սկսում։ Ես կսկսեմ, ու կսկսեմ 0-ից։ Չեք։ 0, 1, հա, 4, 5, 5, 6, ուտ։ Ահա, չես խալասը։
Հիշում եմ իմի թե։ Լավ, հույս կա, որ ինքդ է կարող սխալ ասի։ Իննա։ 12, սուտա։ 12, չէ, հույս չկա։ 13։ 16։ 17։ Ասեք 20, 17 ասեցիք։ Հա։ Հիմա ինչ ասեմ ես։ Նայք, ես լիքը բատ բաներ եմ մտածել, որ ձեզ պատժեմ, ճիշտ ասած 3 օր մտածել եմ։ Դեռ 20։ Պետքա չասեիք։ Ինչ բարձն եք դուք։ Բայց գիտեք պատը որնա, որ ես ինձ չեմ տենում էկրանը, ստաց տարը։ Բայց անկեղծ ամեն ինչ շատ լավ է, շատ սիրուն է, այդ հետևի շկաֆը, թանգանոց աղասը, ոչ էլ հիմա ուզում արդեն, ամեն ինչ լավ է։ Պատճառում ենք։ Հա, օքեյ։ Ինչա անում։ Ես գիտես ինչ եմ ուզում։ Ես ուզում եմ, որ դու մատի վերցնես սև կամ տուշ։ Մի վարկյան, ես վերցնում։ Շատ հետաքրքիր, շատ։ Ախր, ես շատ լավ բաներ եմ մտածել դերի համար։ Գայանե ջան, մազը մկրատ վերցրա, մազը։ Հա, կտրեմ, խնդիր չի։ Հիմա ի՞նչ եմ անում, որոշեք։ Դուշը վերցրա, դուշը վերցրա, ասեմ։ Գնացել մկրատի հետևից։ Է, ինձ ես հետաքրքիր է, տուշն է ինձ հետ։ Տուշ թեմատիկս է։ Տուշ։ Ճնորա։ Վերջի, կխնդրեմ հիմա նայեք ինչ եք անում։ Ուրեմն մի ունքից, մի ունք կպցնում եք իրար տուշով։ Հա, դառնում եմ բան, ատլաբրով։ Դառնում ես իսկական հայ։ Հա, դառնում եմ իսկական հայ։ Ունքերից միացնում եմ իրար, իրանք։ Ունքերդ միացրեք իրար, ահա։ Միացրեք։ Ես չեմ տենում հեռախոսով հայլով կանեմ։ Ահա, շատ լավ։ Ահա։ Ցենց մազիկներ նկարեմ, որ ինքը բնական է։ Ահա, ցենց արեք։ Հետո նայեք ինչ եք անում։ Հետո մի հատ 1 2 3, 1 2 3։ Այ։ Տապյաններ։ Ինչ եմ անում։ Հա, ասեմ։ Հետաքրքիր բան է։ Չէ, 1 2 Լուրտ, ասեք որ ան հետաքրքիր բան է։ Ան հետաքրքիր չի, իր ժողովրդի հետ ավելի շատ հետաքրքիր է ասում։ Ժորտում եք ավելի շատ հետաքրքիր, ինձ է գեգի։ Ես ճիշտ ասած բանը ավելի հետաքրքիր բաներ ասում, բայց դա։ Լավ, նա։ Ուզում եմ բառը դիտակից։ Սա։ Նորմալ է։ Ես գիտեք, շատ չեմ սիրում բերի նման տանջել, դրա համար ցած բաներ եմ ասում։ Բայց ես չեմ տանում, ես ուղղակի հետաքրքիր եմ, ինձ դա չի սիրում։ Դա քայ, հայկական քայ։ Իսկական հայ քարթու մարդն է։ Բոլորիս անչալ է, էլի, ոնց որ սենց։ Մի հատ էլ խաղան գայնե ջան։ Հա։ Ես խաղում եմ։ Ում է։ Տենի։ Գնացի։ 0։ 0։ Բայց քի դու սկսեցի, որ։ Բանցատը դու ես սկսել։ Ձեր դխարտափոցը մի արա։ Լավ։ 1։ 1, 4։ Հիշում եմ, սպասեք։ 5։ 5-ից հետո ասում եմ 8։ 8-ից հետո ես ասում եմ 11։ Ես ասում եմ 14։ Ես էլ ասում եմ 14։ Ես քեզ հուշում եմ։ Այդ բանը հետ ենք տալիս։ 16-ից հետո ինչ թիվ ես ասում։ Դե ի՞նչ ասեմ, 17 էլի։ 19։ Ой, Chang San. Chang San Lake. San Lake. Սոխ ունեք։ Ունենք սոխ։ Կոլա ունեք, սոդա, կոլա։ Հա։ Սոդա ունեք։ Սոդա չէ, կոլա հա։ Նայ, ինձ բաներ միասա, որ ռեակցիա տա, ներն էմա։ Ես չեմ ասի։ Մկրատ ունեք։ Մկրատ չէ, բայց կուսաշկա ունենք։ Չէ, կուսաչկա չէ։ Ուրեմն հիմա բայն դուշ, ասենք շորտ պատրում ես։ Օ՜, դու դա ի՞նչ ակնել ես։ Ես ի՞նչ։ Չգիտեմ, այդ չգիտեմ, բայց մկրատով ավելի հեշտ կլիներ, ծերը։ Մի հատ ենք խաղալու իրար հետ, լավ։ Լավ։ Հետո դու ես շորտ, դու ես շորտ պատրելու նայ։ Օքեյ։ Ամեն։ Հա։
Չէ, երաշխություն ոչ մեկ չի ուզել։ Չորս բաժնի շուտ է։ Չէ, չէ, բայց այդ ամեն ինչ թող գեղեցիկ լինի մուզիկայով։ Չէ, այսպես չի ասել մուզիկայով, բայց կոմզի։ Բայց ամեն դեպքում լուսեր անջատում եք։ Շորբերի որ հակնեն։ Ով շորբերի։ Գիգաբայթը միած շորբերի ինձ, որ հետո հակնեմ, որ տենց դրլորշեմ նստել էֆիրանը։ Լավ, լավ, թող բերի, հետո արեք։ Բայց հետո էլի ենք խաղալու, հիշի։ Խաղալու ենք։ Զու աչքից շատ համարձակես։ Ես ահավոր։ Ես էլ եմ ըտենցի։ Բայց կնի մաքրեմ ես դեմքիս գերը։ Չէ, թողնա։ Իսկ արշոր ասեցիք, բայց չասեցիք վերխնա չընթե շալվարը։ Չէ, ես ասեցի, որ վերևը, ասես պատառոտի, շալվարը մի քիչ դժվար կլինի, ես թվում եմ։ Դայ։ Իրոք է, որ նենց եմ սիրում ես շորս, լուրջ եմ ասում։ Դե, եմ ասումա, պրաշայ, յուբով։ Սիրուն, սիրուն։ Իրոք է, իրոք է, իրոք է, իրոք է։ Հա, պրաս, լա։ Հասցեն։ Էլ է։ Ես շորը, ասեն։ Բայց ես գիտեի թե շոր չկա դրա համար ասեցի ճիշտն ասած։ Հասկանում եմ որ հաճելի չէ որ ես կոպերը տալիս եմ։ Ամեն դեպքում ես իմ հետաքրքիր սիրուն շորը ճղեցի։ Այո։ Շարունակում ենք խաղը։ Շարունակում ենք։ Բայց ես գնահատում եմ որ դիմանալով պարտվեցի։ Բա։ Ես էլ գնահատում եմ։ Հիվասա։ Ես եմ ասում։ Այս անգամ ու։ Լավ, սկսում ենք 0-ից։ Չէ, ասեցինք 0 չկա դրա։ Լավ, 1-ի։ 4։ 6։ 8։ 9։ 12։ 12։ 11։ 12-ս եմ ասում, ասում ես 11։ Ой, блин. 10, 13. 16. 18. 20. 21. Հիմա հեռախոսը դիրը տենց հետ կանգնի։ Ասելի ես չեմ ձեզի։ Չորաճը։ Չէ, չեմ ուզում։ Ինձ ալկովի հայտարական է չկա։ 3715 հոգի նայ։ Ես հայտարակ եղա։ Հիմա ես նայ։ Չեմ այդպես բան անելու։ Ես էլ չի արեքյանքը։ Չէ, լուրջ։ Ասա որ դու համարձակ չես։ Բայց վենդ դուք ո՞նց եք պատկերացնում։ Բայց դուք ո՞նց եք պատկերացնում։ Ասա դուք դուք կարելի է։ Ցավը տանեմ 150 դոլարով մայքեն ճղեց հակից, ասում եմ ես կարելի է։ Չէ, ուրեմն։ Գայանե ջան։ Օքեյ, մի րոպե։ Գայանե ջան, մի րոպե ուրեմն։ Գնա բաղնիկ։ Գնա բաղնիկ։ Մազդայից նակնա դար։ Հաճը։ Բանն է, ատնա բրովն եմ լրիվ, գնացի բաղնիկ։ Դեպի Վաննայի կողմ, եթե Վաննա չի էլ Կաբինկայի կողմ, թե քեզ։ Վաննայի։ Ահա, շորերով կաննի դրա տակ։ Հերաքսիկ դուրս հագեմ։ Ուզում ենք քեզ տեսնենք։ Աղետիկ չասեն, ինչ Երևումա, հարմար։ Հա, Երևումա։ Գնա մի հատ Ամանի հեղուկ վերցրա Արինոր։ Գնում եմ Ամանի հեղուկի հետ։ Ես իմ շորը թանգա նստելու կորը վրա։ Բացի այդ, որ մենք ծանոթ էինք, ասեցի ու սենց բաներ ես անում։ Ամանի հեղուկ։ Դեք ոչ սազում ես հավոր։ Ամանի հեղուկ, գնա կաննի հենց դուշի տակ։ Միացնեմ մի քիչ տաշ։ Չէ, մի միացրա։ Հա, չէ։ Դու գնա կաննի ստեղից, ես ասում եմ դու արա։ Մի բանկա։ Գնա։ Հիմա Ամանի հեղուկը
Սենց ամբողջությամբ պզծնում ես քո վրա շորերով բանով։ Այդտենց ու ջուրը միացրա ու սկսի լողանալ։ Տաննա ջուրը։ Հա։ Բրավո, ապեր։ Բաց, ու լողացի։ Լի ծամանի հեղուկը ու լողացի։ Բաղա, չէ, լողացի, լողացի, գանը, ես մինչև վերջ չեմ ճղել իմ շորը։ Տաննա ջուրը։ Հեսա թո տաքանանոր, լավ, տաքանանոր շարունակի։ Ադիպուտի էլի արարամո։ Ադիպուտի պետ։ Գայնը մենք ես ծապ ենք տալիս, ինսմումա դու էլ ինձ ես ծապ տալիս։ Ասում ենք մերսիք ես, լողացի, չորացի, մենք կարողա քո հետ մի խաղել խաղալ։ Ապրես, ապրես, ապրես շորը ճղելու համար։ Անջատեք։ Անջատեցինք։ Ինչ որ չանջատեին, չէ՞ ընկերներ։ Ընկերներ, տեսակ, ես ճղեցի իմ շատ սիրած վերխը։ Ես հիմա նստում եմ, հեսա կարող այսօր էս էլ ճղվի, չէ՞։ Բրավո, դզեց։ Հա, մարդիկ հավանեցին։ Ժորժ ջան, Զապրոսները ուղարկեք, մենք հենց հիմա միանանք հաջորդ մասնակցին, ով ուզում է որ գեգը ինչ որ մի բան պատրի իրաշորից կամ ազերը կտրի կամ թրոշի կեսը վերցնի, այսինքն ամեն դեպքում ես կպած կատերանամ։ Ընկերներ, միացեք մեզ։ Ելի ես եմ։ Բայ Տենում եք, թող բոլորը տենան, որ մեր մոտ արդարա, պատահական ենք, պատահական։ Մենք մի ամիտ ենք կպտում, բայց որ տալիս ենք էլ մի ինդունում։ Օքեյ։ Մի ռոպ է, բայց դու գնացիր հարևանի տուն։ Ես գնացի հարևանի տուն, տուկ-տուկ տվեցի, դուրը չբացեցի, հետ եկա ներս, որովհետև իմ կապը վատն է, դուրս է եկե տանից, ու անջատվեց։ Չէ։ Անցիկել, հա։ Անցիկել, ապրես, որ ճիշտ ասում ես։ Լավ, ուզում ես այն ինչը որ չէիր արել, հիմա ասենք անես։ Ուրիշ բան։ Բայց մի բան ասեմ։ Ես ինքս հասկացա, որ եթե դու վիրոպը, դու ասել ես 51, ես պիտի ասի 54, ու դու կրվեիր։ Կարալնի։ Ինձ իրեսնի։ Հա։ That's it, no. Հիմա ասենք դու անես։ Բայց տանից չէլի, տանից չէ։ Հա, տանից դուրս չէ։ Ամեն ուշո։ Բարձր գորա ժողով տանը, ժողովուրդ ես ամուսնանում եմ։ Պապան քնածո Դավիթ։ Այդ հենց էտա պապան պետք արդում եմ որ։ Ո՞վ այդ տղեն կամ չի ստելի։ Բայց հենց տեքստերա լինել ու ձենը քանջոտես ոչ լսել։ Պապան քնածո։ Հա, հստակ։ Այդ ավելի վատ էլի հարցում է պապան քնած, արտանալու է մեկը որ գորասիր։ Ես ծոց։ Ուրա, ուրա, ես ամուսնանալու եմ։ Ես ամուսնանում եմ։ Նո։ Մենք սովոր ենք, հետո գիտենք մի անգամից անջատվելու է քո կապը։ Ես ասեմ, ես ամուսնանում եմ։ Հա, գորա պապ, ես ամուսնանում եմ։ Ոպ, ոպ, չկա սկզբում։ Լավ, գորա ժողովուրդ, ես բայց բարձր։ Ծոց։ Դուքանաս Ժողովուրդ ես ամուսնանում եմ։ Բրավո! Ամբրես, որտեղից է տղեն։ Շնորհավոր մենք, շնորհավոր։ Շնորհավոր մենք ամուսնանում ես։ Որ ամուսնանաս, տխրելու ես հետո։ Ո՞նց եմ ճինայում իմ ամուսինը ապագա։ Հիմա քո ապագա ամուսինը նայում է, պլաններա կառուցում այդ արսանիկի զաննա վերցնում։ Մենք ես ասում ենք մերսի, որ միացան ես, մերսի, որ լրացրեցի այն ինչ իզատ էիր թողել, շնորակալություն քեզ, հետևում եթերին ու ամեն ինչ հետաքրքիր է լինելու։ Հաջողություն։ Հաջողություն։ Բարի բախտ, չէ՞ ինչ որ։ Ընկերներ, շնորհավոր, ստեղ բոլորը շնորհավորում են, Զապրոսներ ուն են, մի ռոպե մտնեն, Զապրոսներ, քանի որ մարդիկ կան, որ նայում են, բայց չեն ուզում կպնեն, դրա համար մենք
միանանք Զապրոսներին։ Իջնենք ներքև։ Այշա, այշա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեր անունը կասեք։ Գոր։ Գոր ջան, ես Բենն եմ, ինքը Գեգը։ Հա, ուրախ եմ շատ։ Մենք էլ ենք ուրախ։ Գոր ջան, պատրաստ ես խաղալ 21։ Պատրաստ եմ, բայց ուզում եմ ասեմ, որ տնից դուրս չգամ, իմ վրա անեմ, ինչ որ պետք է, էլի։ Չէ, ինչ որ տնից դուրս չգամ, ապերներ ջան, ջրի տակ չեմ մտնելու, չեմ գոր գրալու, ու… Չէ, ինչ պետք է կանեմ, բացի տնից դուրս գալուց։ Օքեյ, չէ, լավ, քանի որ կարանտինա, տնից դուրս չես գա։ Ու մետ ես ուզում խաղաս, գոր։ Աղաս, իմ թե Գեգաբայթի։ Գեգաբայթի։ Գնաց։ Ով սկսի, ես թե դու։ Սկսի, ա։ Զրո։ Երկու։ Չորս։ Հինգ։ Ութ։ Տաս։ Տասնը երկու։ Տասնը երեք։ Տասնը վեց։ Տասյոթ։ Էյ, գորջան։ Քսան։ Քսան մեկ։ Իսկ գիտեք, ինչ կարելի ասել, ինչ։ Ինչ կարելի ասել։ Գոր։ Նա։ Կմոտի կանաս սարմերանին։ Մոտն եմ։ Նայ, ուրեմն բացում ես սառնարանը։ Պանիր ունեք։ Պանիր, հա։ Վերցնում ես բաժակ։ Բաժակ։ Ահա։ Վերցրեց։ Վերցրեցի։ Մեջը պանիր չի։ Այստա։ Սենց պանիր է, բայց։ Հա, ոչ ինչ, գցի մեջը։ Հալաց պանիրը, հարուստի պանիրը, էլի։ Հարուստ է, գոր։ Նորմալ։ Նորմալ։ Լցրել եմ։ Լցրել եմ։ Գոր, բան ես անում, վրեն ավելացնում ես մի փոքր պեսոկ։ Ավելացրել։ Ավելացրել մի փոքր սուրճ։ Սուրճ։ Արիր։ Նա։ Հիմա խառնի այդ ամեն ինչը։ Լավ խառնի։ Բրեն մի քիչ ավելացրած բուսական ջուր։ Բուսական ջուր։ Բուսական ջուր։ Հա։ Ես դու եթե փոշիկը ուտել։ Սպասի։ Հիմա մի հատ է խառնի։ Չէ, չէ, ծոխնյա։ Գոր, ուրեմն այդ ամեն ինչը մասկա է սարկում, այսենց դնում ես ճակատիտ ու տշերիտ ու քիթիտ։ Օքե, լավ։ Այդպես քսի, քսի։ Այս նորմալ մասկա է դարձել, բայց։ Բասի, քսի։ Էսի ստոմա օգտակարելա։ Օգտակար միանգամից մաշկը թեփոտում։ Քսի, այդպես։ Մաշկը սկսում կապվել։ Քսի։ Գոր համով, հա։ Ինչի՞ չի ու դու քսում ա։ Նորմալ։ Բայց փորձեց ոնց։
Հիմա մրմրոց զգում ես աչքերիդ մեջ։ Չէ։ Այս համը լավ չի։ Բրավո, բրավո, մալագես, ապրեսա, Գորջան։ Լավ համարծա։ Ես մի բան ասեմ, եթե կլինի։ Այդ կարանք ինձ հովանավոր դնենք, ասենք։ Բայց եթե կարել, էդի կարայլ ասել, դնեի։ Ես որ մի հատ էլ խաղանք։ Չէ, մի հատ ենք խաղում, մի հատ ենք խաղում, Գորջան։ Լավ, դեր, всё, ուրեմն։ Լավ, ծավալ։ Գորջան, մերսի շատ։ Ապրես։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Բրատ։ Հապես գորը ասա ես հարուստ եմ, ախպեր։ Արի, դու լստեր։ Արի, դու լստեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բայց մի մտ եք ախելա, մենք ձեզ չենք ախելը որն ա բաբշի չի։ Հիմա բաց։ Հիմա։ Դեպից հիմա մի զանգեք ին։ Չէ, չէ։ Որտեվ էֆիրի մեջ ենք։ Չենք ջոգում խի չի բացում, բայց չի բացում։ Հիմա իմա բացումը, բայց։ Երբ ու չի բացում, ճիշտ ասեմ։ Ցավոք սրտի չբացեց մեզ մոտ, միանանք հավաս մասնակցի լական սիր։ Հեսա գտնենք։ Հանձ գյոզալ մայք է ճապել տրում։ Չեղավ, չեղավ, ոչինչ։ Պտի նայ։ Ժորջան, մի րոպե, մենք կպնենք հաջորդ մասնակցին, բայց խնդրում եմ հետաքրքիր բաներ ասեք, որ արվի, մենք միանանք են մասնակիցներին, ովքեր նոր կպան մեզ, այսինքն իջնենք ներքև, իսկ մենք հիմա շատ ենք իջնում ներքև։ Բայց լավ ես առողջ կա։ Ահա, լավ եմ առողջ։ Ժորջան, խնդրում եմ Զապրոս մի ուղարկեք, չուղարկեն այն մարդիկ, ովքեր որ չեն ուզում գտնեն կամ չեն գտնելու։ Կամ համաչում են, կամ համարցակ չեն։ Մենք տեսնենք ով է գորի էջով։ Արոսան ինձ ավուզում է, խաղան կարի ու աջի։ Մաթեմատիկոս կենք դեն ժամում ես տոխան։ Բարսը։ Այ, Գորջան, ես իշկան ես փոխվել, գայլացը։ Բաց խի գոր Հակոբյան։ Ավեք։ Ա, բայց երկույի ով։ Խի բայց։ Դե ով կպնիկ։ Ա, դա չենք ուժապա համար։ Չենք պիկս էտ կալը։ Քո անունը կասես։ Արայիկ։ Արայիկ ջան, որտեղ ես ապրում։ Լեննագան։ Լեննագան։ Լեննագան, ա, օքե։ Դե իմա կարող է Երևանում ապրում արդեն, բարբարով խոսում եմ, բայց Երևանում ապրում, չէ կարելի լինի Արայիկ ջան։ Արայիկ ջան, ում ես ուզում խաղալ 21։ Ձեր։ Ին։ Արայիկ ջան, կախում ա, մի հատ նենց բայի, որ չկախի։ Ահեն։ Խաղում ենք 21։ Ահա։ Սկսի։ 0։ 2։
4 6 առանց մտածել շուշուտ խաղանք 8 10 12 14 16 18 20 21 Всё. Ну, կարծես իր արայք ջան։ Այո, սուկես։ Աս արայք ջան։ Մգրացի ձիկչկա։ Չէ։ Մադիտ կա։ Մադիտ չէ։ Տենց ախսոկ, սոկ։ Սոկ կա։ Դա ցեք ձեր քախին։ Այս դե բայցը բաղնիկում։ Բաղնիկում։ Ինչու բաղնիկում։ Ես լսնեմ թե Բենոն հենց ինքը Իրանում։ Դե հենց ինքը Իրան։ Ես ինքս։ Okay։ Ես մուրը քանեմ էլի սաղի։ Ու մուրը։ Սաղի։ Բայց ոչ մեկ մուր չունի Բենի վրա։ Արայք ջան, նայում ես? Նայում եմ։ Սա կոլան, սա ես։ Լավա։ Լավ է, լավ է, լավ է, լավ է, լավ է։ Արայք ջան, ասում ենք ես շնորհակալություն միանալու համար մեզ։ Բայց միադամ խնդրանք։ Հա ջան, ինչ խնդրանք, մուրը իրան։ Նկարվինք։ Նկարվեցի։ Ձերու աղասի հետ։ Ես հիմա սոկոտ եմ, չեմ կարա աղասին կանչեմ։ Օկեյ։ Օկեյ։ Հեղավ։ Նկարվեցինք, շնորհակալություն Արայքին, ասում ենք հաջողություն։ Դու լավ ես։ Ստեսություն։ Դե ինչ ընկերներ, Արայք ուզում է մուր հանել ինձանից, ու ես առաջարկում եմ սկսենք ավելի հետաքրքիր խաղ ու ավելի հետաքրքիր համացակ քայլերով հանդերձ։ Հիմա հավասը կգնա կգտնի, ինչեր որ ես լվացեմ։ Ինչեր որ դու լվացես։ Բենոյին բաժեցին, մուրը հանեցին, մի րոպե այս հեռախոսը ես ամրացնեմ այստեղ, ինչտեղ եմ դնում։ Պատիս Արայիկ։ Մեկնաբանությունները ինչի։ Մեկնաբանությունները։ Աղաս խնդրում եմ, ինչն ես խնդրում։ Ինձ կպիելի, ինձ էլի գազգո։ Մեկնաբանություններում գրեք ժողովուրդ ջան, ինչը Բենուն ցայլի։ Կապը վատ է։ Չէ, հիմա լավ կտի ունի։ Չէ, այսպես բան գրող չկա ճիշտ։ Ես եկա ժողովուրդ ջան։ Ես կոլայով ցայվեցի։ Ջոթել չեմ, բարև ձեզ, վերջապես, բարև ձեզ։ Ինչպես։ Ես ուզում եմ ինքին տեսնել։ Օքսի նկարվենք, հա, ոնց է։ Եթե գա դերդ։ Չէ, ոչ միայն։ Ոնց է։ Լավ, ես ուզում եմ ձեր հետ խաղալ միանգամից 3-ի ու ուզում եմ ձեզ մի հատ լավ առաջ խաղի կարելի է։ Միտե ուզում եք քցի, բայց հա։ Միանգամից 3-ի հետ, որովհետև շատ հետաքրքիր բան եմ մտածել։ Շատ։ Ասեք։ Ուզում եմ ես 0։ Բայց մի հատ հարց, եթե դուք պարտվեցիք, ամեն մեկի ցանկությունը անում եք առանձին առանձին։ Հա, հա, ես ուզում եմ 0-ից։ Բանը, բայց 3-ով չեք ասում։ Դու թիվ ես ասում։ Մեկն է։ Չէ, այտենց չի լինի։ Բենն է հետս խաղում։ Չէ, այտենց չի լինի։ Այդ չեղա 3-ով, այն երկուսը կապ չեն ունենա։ Մենք մասով կա չենք ստե նստած։ Ախր շատ հետաքրքիր բան եմ եմ որոշել։ Հասկանում եմ, բայց եթե դուք պատ Լավ, դե արի դու հետս խաղա։ Ես 0 եմ ասում։ Ո՞վ խաղա, ես։
Ես 0 սկսեցի։ Ահա, շարունակի։ Որ ասեմ, ես ով եմ։ Օրո։ Հիշեցիր ով եմ։ Ես ստենային սկանդալ եմ հետո։ Որ ասի, որ մինիտը ջուր խմարել։ Ինչ։ Այն որ մի լիտր ջուր խմարե։ Այդ դուք եք։ Այդ ես եմ։ Ես արդեն հրաչին եի կանչում ուրիշ բան։ Հա լավ, ես ասի ուրիշ բաներ եղա։ Չէ, ինչ որ։ Երեխեք ինքի տիրություն չես արում։ Հրաշ ջան։ Զրա, վեր շարունակի։ Խին ուզում սապանակը։ Չորս։ Ին։ Ուտ։ 12 16 20 1 Գիտեք ինչ էի որոշել 3-ըդ որ անեի։ Չէ, կուզեի իմ անունը ձեր 3-ի ճակատին գրեիք։ Ամեն մեկին 2 բենոյի հետ է խաղացել, ճիշտ ասած հիշացնեմ։ Դե այդ որ դու իրան ճակատին գրել տվիր, լավ է։ Ես իր հետ խաղացի, կրվեց, ուզում եմ ես։ Հիմա որ իրեն լավ է գրի, կարա ինքը գրի, օքեյ է, բայց իրեն չեք խաղացել։ Բայց ինչով են գրել, ու մեկ հատ։ Չէ, եթե ասեր երկու մարկեր ունեք, շատ լավ մենք է։ Այդ դեպքում, հա, եթե 3-ըս խաղանք, շատ լավ։ Եթե համաձայն եք, գրեք, եթե չէ ուրիշ առաջարկ կասեմ ան։ Չի լինի, քանի որ իրանք չեն խաղում ու ես եմ բարձվել։ Արսի հորով քեսն լավություն ենք անում։ Ատան գրես Գևջան։ Ատան։ Անկեղծ վախեցա որ ասեմ։ Ավելի կարող ես չես հիշում։ Պրծնում եմ զուգուն պաստեն։ Շատ էի սպասում, որ երեկ էլ կպնեիք, ափսոս չկպանք։ Ուզում եմ, որ լցնես բերանդ, հնդկական երգես, տղաներն էլ պարեն։ Բայց տղաները կապ չունեն։ Բայ պարում են հիմա, երաժշտությունը պարում են։ Դեմ կարող չի համաձայնվել։ Գայանը ջան, ես չեմ կրվել, չէ՞։ Ուրեմն իմ Գայանը յար երգը։ Չգիտեմ, իր մասը սերենադ երգես, ի՞նչ ես ուզում։ Քոնը գայան է, հա։ Պիտիան է, մարդ մարդկանց տանջում սկսի, լծրու, լավ լծրու բերանը դու Այդ երկի բարերը կհուշես, էլի։ Ահա, կոգնեն տղաները, ուրե կարող եք կողքից մուզիկա միացնել, ըտենց երկի, լավ լծրու, լավ լծրու Գայան է սինի կաղջիկ է, Գայանը դու Դա կարտոշկայա բերան։ Բոգում եմ կամ բոգում եմ անձնում եմ։ Ապի գնում ապի շատ լավ է։ Նոր խաղս առաջարկեմ։ Դավայթե։ Կարող եք 21-ի փոխարեն խաղալ 40։ Որով հետեմ արդեն դու աշկիս իսկ 40-ն ավելի է դու աշկիս պլան ես մշակել, լավ գծել ես, ամի ուզում ես դես կարած համել այդ ակնոսները ունա, ես կուզեի այդ ակնոսները վերցնեի, քեզ կրեի, բայց չէ, բենը քանի որ սաղին տանջում, հա, դրա համար ես որոշեցի իրան լավ Ես հաստամոքսը բարել եմ։ Ես հատնոսները Google-ը, այսինքն ես մեջի ստենում եմ բաները։ Կարամ կինո դնեմ նա։ 40-ը շատ հետաքրքիր է, եթե 20-ն չար։ Լավ, ես դուրս։ Կարող եմ հետո անձնական ասել, որ անձնական բաներով գիգաբայթին գրեք։ Գայանե ջան, ես առաջարկել եի արդեն այդ տարբերակը։ Ես էլ եի մտածել, իսկ արգիշեր։ Բայց ամեն դեպքում մերսի լավ առաջարկի համար ու մերսի որ դու համարցակես։ Չնայած դու համարցակես։ Ու միշտ կպեք։ Մի օր ես կկրվեմ, եթե կուզեք կարող եմ հիմա էլ կրվել, որ չնեղանաք։ Հա, էլի։ Հա, էլի։ Հաշվենք կրվելս։ Հաշվենք կրվելս։ Չէ, այտենց արդեն ֆիլմ էլի։ Չէ, սկսենք։ Բայց 40 են խաղում։ Չէ, ամեն մեկի անգամ խաղանք։ Լավ, դեմի վախեցի, դաժան չեմ լինի։ Դաժան հարցին դա։ Ո՞նց է դաժանը։ Մերսի շատ։ Բարի գիշեր։
Ասել է, ապրե մենք պտի գնեն ես USA-ից եմ, USA-ից եմ, ես բանդուր չկեն գրել։ Ես միացել նարանց անգամ։ Ովքեր։ Միան կաղջիք էր ամերիկայից ձեր, ես ուզում եմ, ես ուզում եմ, բենի հետ կտնեմ էֆիր, ես USA-ից եմ, ասցին լինեմ։ Ամերիկայից մարդիկ ովքեր ուզում են միանալ մեզ, թող միանան։ Բարև Պուտուն։ Բարև ձեզ։ Ոնց ես գեղեցիկ։ Բարև։ Դուք ոնց եք։ Մենք լավ ենք, օպրեիս, քոն ի՞նչ ա։ Բարև բոլորին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բայց հիմա մեր հետ ով ա խաղալու, Պստոն, Պստոնի սիրտներից չի տա, է, կրեն։ Պստոն դեպի թոքա։ Չէ, որ Պստոն խաղա հետաքրքիր չի լինի, որտեղ որ պարտվի չենք կարաբանա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արևս, մեծերից ով ա ուզում խաղա։ Բեն, խաղա իրա հետ խաղա։ Չէ, ինքը մեղքա, որ ինքը պարտվի, մենք չենք կարա հումորային ինչ որ լավ բան ասենք համարցակ քայլ։ Դու խաղա։ Որ ինքը պարտվի չկարա, դե եկեք ես խաղամ։ Արի։ Դե կամերան մի քիչ պահեք ձեր վրա, հա։ Դե չեմ ուզում իմ վրա պահել։ Վայ, չէ դե մի հետ ինչ։ Ես էլ չեմ, օրինակ, ես էլ չեմ մեյքափ եղած, ինչ կա դե։ Ում է դեք խաղը, Բենոյի, իմ թե Գեգաբայթի։ Բենոյի։ Հա, բանջոր կը շատ ապե, շատ եմ ուզը բաժը, տեսնեմ ինչ բաժանիչոսները ժողում են։ Խաղացինք։ Ո՞վ է սկսում։ Ես։ Դու։ Մեկ։ Այ, 4, всё. 5. 10. 12. 14. 16. 17. 17. Դայ, գալիս խնդրում եմ, այն մարդիկ ովքեր։ Հա? Ովքեր տենում։ Ինչ ես ասում? 20. 20. 21. Պարտվեցի։ Գիտեմ որ պարտվեցիր։ Հհհ։ Ինչ եմ անելու։ Ինչ ես անելու։ Դու Հայաստանում ես։ Դա ժամանակից մտածեք մենակ իմ համար։ Դու Հայաստանում ես։ Հայաստանում չեմ։ Հայաստանում ես։ Որի՞ր։ Ռուսաստան։ Մոսկվայում եմ։ Ահա Մոսկվա։ Okay. Ուրեմն այս էֆիրից հետո ի՞նչ իմ ծանոթներից կներես էլի, իմ ծանոթներից մարդիկ ովքեր զանգում են ինձ խնդրում են մի զանգեք, էֆիրը խանգարում եք, Ժորժ ջան, շնորհակալություն։ Եթե հասկացաք։ Ուրեմն այսա էֆիրը անջատելուց հետո մտնում ես քո Instagram, քո Instagram-ի գլավնի նկարը դնում ես, աղասի նկարը ու բանը։ Մի հատ էլ բանը, այն գլավնի նկարի տակը, որ իստորիա կա, որ պետքա քո մասին պատմես, գրում ես, որ դու ամուսնացած ես աղասի հետ։ Ուզում ես տունը մնա, այ բե։ Չես մնա, չես մնա։ Բայց սկրին ես անում, սկրին ես անում, հետո ուղարկում ես մեզ։ Աղասը դեմ չի։ Աղասը դեմ չի, հետև նա։ Եղավ, լավ։ Okay, շնորհակալություն, որ դու միացան մեզ։ Շնորհակալ ես, որ միացար։ Դավայ, պակա։ Պակա։ Ոյ, ընկերներ, մի հատ համարցակ մարդ կարա գտնվի, բայց եկեք ուրիշ խաղ խաղանք, արդեն, որովհետև Ես ինքը ոնց ասելու եմ, ասած չկա։ Պարզ է, ցույց տամ, դառնու ուտա։ Լավ։
Ումա։ Էդ աչքը դուրս է քաղվում։ Ինչ աչքիկ։ Որնո՞ւմ։ Ոմե, հա։ Ես ուզում եմ տանամ գլավը դեր փոխեմ։ Ընկերներ։ Обязательно, чтобы было видно? Конечно. Так, сейчас что-нибудь придумаю. Придумай, Мина. А сейчас? Нет. Блин. Да не знаю. Ես այդ հասկացա որ նայում ես, բայց մենք քեզ չենք տեսնում։ Ալո։ Նորվա աղջիկը կարա հենց հիմա կոմենտում գրի, որ ինքն էր միացել, նորից միանանք իրան։ Ջորջան, բոլորը դες լայվը բացի լայվս արեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խաղան 21։ Հա, 21։ Իվարյան։ Okay. Տիվասեք։ Բարև։ Բարև ձեզ, բայց ես կուզեի աղացի հետ խաղալ։ Իհարկե, բայց կարող եք տիվասեք։ 1 Ես եկա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիվը 1 Ահա։ 4 5 Ահա, տակ, ուտ, տաս, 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 տասն է երկի, հաղթեցիք, տասներեք, տասնը վեց, տասնի յոթ, կսան մեկ, սան, ապրես, դու Երևանից ես, չէ, ես Գերմանիայից եմ, Օ՜, այսինքն այդ թեմա չի, միաց այդ մազը հետ կպայես տենամ իշխանա երկարությունը։ Անունը ո՞նց է։ Միլենա։ Միլենա ջան, ուրեմն տանը մկրատ ունեք, չէ՞։ Հա։ Ահա։ Ուրեմն մկրատը դե խավի իմաստն է, է։ Լավ։ Ո՞չ եմ ասում քեզ վնասի։ Մկրատը վերցրի արի։ Բայց շատ չեմ կտրելու։ Քանի գնալու եմ ուտում։ Շատ չէ, մի 20 սանտի։ 20։ Չէ, գիտեք ինչքան եմ սպասել, որ երկար են մազերես։ Որ քաղաքից են Գերմանիայի։ Դյուսելդորֆի մոտ։ Ահա, ես Դյուսելդորֆում բարեկամներ ունեմ։ Ահա, ուրեմն այսքան։ Այսքան։ Լավ։ Այսքան մաուվակ աժանը ախստ։ Պասես մի հատ մազերդ վերցրա պահի, հա, այդ մազերդ վերջը պահի, ես չափը ասեմ, բայց հաստատ բան շատ չեմ ասի, էլի արդեն։ Պասեք։ Մենք սպասում ենք Միլենա։ Հələ պահի, չէ, մի քիչ վեր է, մի քիչ վեր է, չէ, դա անարդար է, անարդար է։ Այ Այսքան գոնե։ Դավայցե։
Ապրես։ Համարցակ ես Գերմանիայից մեր։ Այդ պահի մոտդ այդ մազը։ Հենց գասերը։ Միատ բանի մեջ դիր, այդ ցելոֆանի մեջ դիր փոքր։ Հենց գաս Երևան, հենց գաս Հայաստան, ինձ գրի, ասա ես ուզում եմ քեզ տենամ այդ մազը քեզ տամ։ Լավ։ Օկեյ, ապրես, ապրես Միլենա ջան, շատ համարցակ աղջիկ ես դու։ Ձեզ լավ օր, լավ օրենք մաղթում ու ջեն բարևներ քո բարեկամներին, քո առազատներին։ Առայժմ լավ օր, առողջ եղեք, տունը մնա։ Չասի տունը մնացեք, մնացեք տունը, այլ էդ իմաստով չէ, ոչ իմանալ։ Հլա, հլա, հլա։ Սիրելի հետևորդներ, մի հատ լավ բան ասեմ ձեզ, հենց հիմա, նայեք ինչ եք անում։ Ես Արամ դու ստուգում ես, ես էլ եմ ես այլ ստուգում ու Բենին եմ ստուգում։ Հիմա ես գալիս եմ նստեմ, ու Բենն աստեղ նստում, ես էլ եմ գալի երկուսով ստուգ եք։ Նայեք, տենում եք ես PlayStation-ը, լրիվ նոր, PlayStation 4-ը, հենց հիմա ձեր մեջ, ով էֆիրը նայում ես 3100 հոգու մեջ խաղարկելու ենք ու ես PlayStation-ը նվիրենք ձեզ, ու ինչ պետք անեք ժողովուրդ, նայեք ինչ պետք անեք, հենց հիմա ես տակի ստուգակով, հա, բայց ով կրի նոր, մենք ստեղ ստուգում ենք, ովքեր են անում ու գրանցում ենք, այս ստակի սլակով ուղարկեք ձեր ընկերներին այս լայվը, հենց հիմա ուղարկեք այս PlayStation-ի համար, 20 հոգու ուղարկեք, նշեք ինձ, մեկ էլ Արամին, Արամ Դալակյան, ինձ էլ նշեք, կլինի Արամ Դալակյանին էլ, ով գիտի, իրան էլ նշեք, մենք ստուգում ենք, գրանցում ենք ու ձեր մեջ 3000 հոգու մեջ այս PlayStation-ը խաղարկելու ենք ու տանք ձեզ, ու դաժե ասեմ, եթե Երևանից լինի մասնակիցը, շահողը, եթե Երևանից լինի, մենք հենց հիմա 3 հոգ գալու ենք ու այս PlayStation-ը տանք ձեզ, հենց որ արագ, արագ սլակով ուղարկեք էֆիրը, 20 հոգու ու այս PlayStation-ը կլինի ձեզանից մեկի ն։ Օկեյ, դավաց է գնացինք, սկսեցինք ուղարկել, ուղարկեք, ես գնում եմ ստուգեմ, բաց մի թողեք շանսը, բեն այն նստի, մենք հիմա ձեր ժամանակ ենք տալիս, որ դուք ուղարկեք մարդկանց, ուղարկեք, ուղարկեք մարդկանց, ժողովուրդ ջան, ուղարկեք ու հիմա մենք կկպնենք, ուղարկեք, բոլորդ ուղարկեք, ամեն մեկը 20 հոգու կարող եք ուղարկել, ուղարկեք ու հենց հիմա մենք կկպնենք, բայց մենք խաղալու ենք, չենք խաղա սովորական 21, այլ կընտրենք մի հատ թիվ ու ով հաղթեց Իրաննա, եթե պարտվեց ոչ մի բան չենք ասում, կպտում ենք մյուս մասնակցին, հա, ուղարկեք, ես հիմա չեմ կպտում, ուղարկեք, գրում եմ մի րոպե, սպասեք, ուղարկեք, ժողովուրդ ջան, ուղարկեք ձեր ծանոթներին, ուղարկեք, ուղարկեք, Գիգաբայթ քեզա պետք ուղարկել, բայց ես ներժուցուց տամ որնա, որ շատերը կարող քո էջից ու ասի, ժողովուրդ, սա է image-ը, Բենը ինձ պատպիսկա է, նայեք, սա էլ իմ նկարն է, Բենը ինձ պատպիսկա է, այս էջը, որ լայվ անում, ինձ պատպիսկա է, սա է իմ էջը, ուղարկեք այս էջին, այս էջին էլ ուղարկեք, որ ես գրանցեմ, դուք ուղարկեք միջև, ես գրանցեմ, դուք էֆիրարը 21 խաղացեք, օքեյ, չմոռանաք Gigabyte-ին պատպիսկա եղեք, որ կարող եք ուղարկել, ուղարկել եք, ովքեր ուղարկել են, թող գրեն, որ ուղարկել եմ, բառը թող գրի, ուղարկեք, ժողովուրդ ջան, ուղարկեք, ես էլ ուղարկեցի, ապրես, չէ, դուք ձեր եք կարող գրանցում ես մի կեժում քաշում, ուրեմն, ովքեր ուղարկել են, ես ընտրում եմ կոմենտների մեջից մի մարդու, ով ուղարկելա, ով գրելա, որ ուղարկելա, իրան եմ կպնելու, գրեք, Gigabyte-ի edge-ին, ժողովուրդ ջան, ուղարկեցիք, ուղարկեցիք, ուղարկեք, ուղարկեք, ժողովուրդ ջան, ուղարկեք, բոլորդ ուղարկեք, ամեն մեկը 20 հոգու ուղարկեք,
մենք հիմա սպասում ենք մի քիչ էլ ու արդեն կմնում ենք մենք միանում ենք մասնակցին ում հետ խաղանք 20-ին խանազին Ուղարկեք ժողովուրդ ջան Մենք միանում ենք մասնակիցներից մեկին, չէ, մենք միանում ենք Աֆրիկա։ Հետաքրքիր խաղ է սպասվում հենց հիմա PlayStation 4-ից եք շահելու, եթե հաղթեցիք այս խաղում, ու կարանտինա տանը կարող նստեք ամբողջ օրը խաղաք։ Ես ուղարկել եմ մեկին Զապրոսը, աշկի Զապրոսներին։ Ահա, մտենք Զապրոս։ Չէ, մարդիկ կան Զապրոս են ուղակի ուղարկել, բայց չեն գրել, որ ուղարկել են։ Դրա համար կոմենտների մեջից կընտրենք։ Ժողովուրդ ջան, ով ուղարկել է ու ուզում է մեր հետ միանա լայվին, գրի, թող գրի, ես ուղարկել եմ, կպեք ինձ։ Ես ուղարկել եմ ես։ Որովհետև արդեն մի քանի օգու կպանք ու չի կպնում, չեն միանում մեզ, չեն ուզում երևույթեր շահեն։ Նայ, գիտես ինչ ամեն կարի։ Այս հետ հա, ցավ Զապրոս ուղարկեմ կպինց։ Չէ, ինչի՞ է որ։ Դե նորից տեղ ասա պայմանները։ Չէ, ես չի սկսած։ Ոնց։ Ամեն բանը կարա հեսա գիգաբայթը կկպնի, մի հատ էլ կասի, որտեվ լիքը մարդիկ կան չեն հասկանում ինչ ուղարկեն ու ում ուղարկեն, հեսա գեգենդերից կկպնի մեզ։ Բայց iPhone-ներով մեկառնա։ Զապրոս են ուղարկել։ iPhone-ներով նկարը։ Բոլտս։ Ժողովուրդ, ողջունում եմ նորից։ Բարձես, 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 ո՞նց եք։ Աղաս դու ես։ Ես եմ, ես եմ։ Աղաս դու բենոն ես։ Լսեք, ուրեմն նայեք ինչ ենք անում։ Լսեք, ժողովուրդ ջան։ Ուրեմն այս պահին մենք խաղարկում ենք մի հատ PlayStation-ը կբերես ցույց տամ այս կոմից։ Դուք ցույց տվեք, չէ, չէ, թող աղաս ցույց տա։ Աղաս PlayStation-ը ցույց տու։ Ժողովուրդ, ուրեմն հիմա այս PlayStation-ը խաղարկվում է։ Մենք աղաս ու բենոն հետաքրքիր լայվ են անում, 21 էին խաղում։ Ու 21-ից հետո մենք որոշեցինք այս PlayStation-ը, նրիվ նոր PlayStation 4-ը, վերջին մոդելն է, նվիրենք ձեզանից մեկին, այս 4000 հոգին, ովքեր որ նայում են լայվը։ Ինչ պետք է անեք, ժողովուրդ ջան։ Ես հիմա գիգաբայթ մրցույթ էջով եմ, ճիշտ է լայվ անում։ Գիգաբայթ մրցույթ էջն է։ Հիշեք, սքրինշոթ արեք, վերևից տենում եք որ էջն է։ iPhone-ներով էդ էջն է, գիգաբայթ մրցույթ։ Այս էջը 99 հոգուա, ճիշտ է հետևում։ Բոլորի պատիսկա եք տալիս 99-ին։ Ու հետ եք գալիս Էֆիր։ Այդքան բան։ Հիշեք, 99-ին բոլորին պատիսկա եք տալի, որ այս էջը, որին ստենում եք, այս էջը իրաց պատիսկա։ 99-ին պատիսկա եք տալի, հետ եք գալիս Էֆիր։ Ես հիմա գիգաբայթ մրցույթ էջով եմ, հենց խաղարկության էջով եմ անում լայվը։ Այս էջը 99 հոգու է հետո, բոլորին պատիսկա եք տալիս, մենք գրանցում ենք ձեզ ու հետ եք գալիս Էֆիր։ Ընդամենը 10 րոպեից։ Ժողովուրդ, եթե հասկացաք, գրեք, որ հասկացել եք։ 99 հոգուն տվեք պատվիսկա, դա մի փոքր ժամանակ է տևելու, տվեք պատվիսկա ու ովքեր պատվիսկա են, թող միանան մեր լայվին ու շարունակենք։ Սա, մի անգամ էլ եմ ասում, ժող, այս էջը, գիգաբայթ մրցույթ էջն է, ոչ թե գիգաբայթ, որտեղ գնալու են, հետևեն այդ մարդկանց էջերին, հետո նորից միանան, դրա համար կարող եք գնալ բոլորդ, պատվիսկա տալ այդ մարդկանց ու հետ գալ։ Գիգաբայթ մրցույթ էջնա, գիգաբայթ մրցույթ էջնա, սա իմ գիգաբայթ էջը չի, սա խաղարկության մեր էջնա, իմ ու բենոյի, այսինքն ես ու բենը, բացի նրանից, որ այսօր PlayStation ենք խաղարկելու, եթե դուք կատարել եք պայմանները, այսինքն այս 99-ին պատվիսկա եք տվել, որ այս էջնա հետևում, 3 հորից էլ ես ու բենը 3 հատ iPhone 11 ենք խաղարկելու։
Սա այս այժմ պատվիսկա 99 հոգու։ Գիգաբայթ մրցույթը պատվիսկա 99 հոգու։ Դուք էլ պատվիսկա տվեք, հետ եկեք էֆիր։ Հեսա 5 րոպեի չնորմ եք հիմա քչանում եք, որտեղ դուք ցեն գալիս պատվիսկա եք տալիս։ Լավ։ Ժորժան, պատվիսկա եղեք ու հետ եկեք ստեղ։ Մենք մի 5 րոպե կսպասենք։ Ես ուզում եմ կարաս բանը, հիմա մի հատ բան գրես, կոմանդ գրես, բրիկետիցը։ Չէ։ Հիմա մեզ։ Բացեցի։ Չէ, ավելի բացեմ, թե ինքը բացի։ 99 հոգուն հետևել եք, չէ՞։ Instagram-ում ուղակի poisk եք տալի Gigabyte մրցույթ, այդ էջը հետևում է 99 հոգու։ Այդ 99 հոգուն հետևում եք ու գալիս եք հետ, որպեսի այս PlayStation-ը նվիրենք ինչ-որ մեկին, այսինքն ոչ թե ուղակի նվիրենք, այլ Arthur խաղան 21 ու նվիրենք։ Եթե ինքը հաղթի։ Այսինքն ով հաղթեց, մի հատ ստուգվելու է ինքը պայմանները։ Հա, միանշանակ։ Ով հիմա մտավ, հիմա ստուգվելու է իր edge-ը, ինքը հետևում է այդ մարդկանց, թե չի հետևում։ Բայց բոլորը պետք է հետևեք, ժողովուրդ ջան, հասկանում եմ, հիմա ինչի համար քչացակ, գնացեք, պատվիսկա տվեք, հետ եկեք։ Այս edge-ն է, նայեք։ Gigabyte մրցույթ, բայց ես ասում եմ, նայեք։ Այս edge-ն է, նայեք։ Gigabyte մրցույթ։ Այս edge-ին եք պատվիսկա տալի ու այս 99-ին։ Բոլորին պատվիսկա եք տալի, հետ եք գալիս։ Gigabyte մրցույթին ու այս 99-ին։ Հեսա 5 րոպեից իմանում ենք ումնա PlayStation-ը։ Բայց հիշեք, ժողովուրդ, շահողը մեկն է լինելու։ Մնացածը չեն հուսադրվում, որովհետև 3-ից էլ 3 հատ iPhone 11 է։ Եթե դուք ես 99-ին հետևում եք, 3-ից էլ հնարավոր է շահեք iPhone 11։ Լան, կանգ երկենք ինչ-ինչով կան մարդիկ։ Նամինազունի ձերքին սազունի Չանելով ջինան գերթա Չանելի ջինան գերթա Ածելով ջինան գերթա Բաթին բանալին Ածելի ջինան գերթա Ահա խաղում եմ։ Ո կատաստրոֆի վրա։ Այո, շո։ Ո ես չէ։ Փոխվում մաշկուն։ Չին գաչում։ Օրո, լավ, լավ, այս կամա ծելի։ Կամաց կկատաստրոֆես։ Փոխ, փոյ։ Այն դիմել ծիրի գնացա։ Չէ, աղաց հետ խաղար։ Չէ, ապ։ Ես փոխում եմ։ Ամեն ես միշտ քարեմ, մի մասը հեշտ ադրնել է։ Երեք շատ հետաքրքիր էր։ Հա, իրոք երեք հետաքրքիր էր, որտեղ մենք միացել էինք նենց մարդկանց, ովքեր հետաքրքիր բաներ էին անում, չէին խուսափում համարցակ լինելուց։ Սարգենացիս ինձ քանի աման, բութան, բութան ես տարժան, Աղջի սրտերի ոչ կան աման, առնեմ դառնաս չէ խոսքան, արտելիքը կակա չէ քանի զաննա, քանի զաննա, զաննա, լեկտիցիտը։ Հիշում եք այդ ստորին մեր։ Ֆոլոու եղան, լիքը մարդիկ եղան, բայց լիքը մարդիկ են գնացել։ Այդ արդեն երկար ժամանակ կտեվի, ժողովուրդ ջան, արեցիք, եթե արել եք բոլորդ գրեք, որովհետև հիմա մենք ժողովուրդ հեսա, տակը գրացա, սա է edge-ը, այս որ պրիկրիպից ենք արել, վերջի մեկնաբանությունը այս edge-ին պետք է պատմիսկա տակ ու edge-ին, որ հետևում է այս edge-ը ու ընդամենը մի քանի րոպեից մենք տալու ենք այս PlayStation-ը ձեզանից մեկին։ Քանի որ արդար չի։ Ոչ մեկ չի արել հերոս sense բան։ Շատերը մտնում են ուղակի, բայց մենք տալիս ենք PlayStation։ Քանի որ արդար չի լինի չսպասել մյուսներին,
որտեղ նոր դուք շատ էիք, մոտավորապես 4000 հոգի, դրա համար հիմա մենք սպասենք, որ մարդիկ շատանան ու նոր միանանք խաղին։ Այն մասնակիցը, ով միացավ մեր խաղին, պետք է հետևի այդ բոլոր edge-երին, ում հետևում է գիգաբայթ մրցույթ edge-ը։ Եթե մի բան այս կողմեն կողմ եղավ, չենք խաղա, ուղակի խաղա։ Դրա համար հետևեք ու եկեք ու խաղանք։ Արեցիք։ Դուք էլ եք արել, օքեյ, հեսա արդեն կմիանանք։ Արդեն 1890 հոգի գրանցված։ Ժողովուր ջան, 3000 մարդ էր նայում էֆիրը, 899 հոգի մասնակցեց։ Այսինքն 899-ի մեջից այս PlayStation-ը շարելու է։ Այսինքն շանսերը մեծ է։ Հենց որ դուք էլ կարաք, հիմա եթե ալարում եք, ուղղակի այս վերջի կոմենտի էջին պատպիսկատակ ու պատպիսկատակ էներջերին, որ հետևում է այս էջը։ 890 հոգի արդեն գրանցվեց մեր մոտ, նա գրանցվում է սա։ Ես էլ զրոական էջ եմ դրել։ Օքեյ։ Հիմա ես վերջի մեջից, այսպես պատահական, այսպես պատահական, ուղի եթերի գա, այսպես, ուսկի ավասը կընտրի, այսպես մատը կտա, հոպ, ուսկի ես մարդը, կզանգեն, կասեն դու հենց նոր ուղի եթերի չայացիր PlayStation 4, ու կտանենք PlayStation իրանքը։ Բայց խաղանք դոր։ Խաղանք դոր։ Հա։ Կամ կգա կվերցնի, կամ կտանենք։ Քանի հոգի են հիմա։ Հիմա 890 հոգի արդեն կատարել է պայմանը, բայց 2000-3000-ը իննանում շատերը մտածեցին կարող է կատակենք անում, բայց իրականում կատակ չեն անում, սա լուրջ է, ու եթե այս edge-ին, վերջի մեկնաբանության գիգաբայթ մրցույթ edge-ին պատպիսկատակ ու պատպիսկատակ N99-ին, որ հետևում է այս edge-ը, մենք կընտրում ենք պատահական մարդու ուղիղ եթերով, փակ աշկերով։ Շահումա ձեզանից մեկը PlayStation 4-ը։ Լենա ինչքան ավելացան։ Ո՞նց ոնց են անվանում։ Ապդեյթս անում ավելանում։ Դա լես ապդեյթանա։ Երկու չեն ավելացան։ Չորսը քել ավելացան։ Եվս չորսը ավելացեք, ավելացեք։ Ընդամենը 1 րոպե հերիքա որ մասնակցեք ժողովուր։ Ու ես մասնակցելով, եթե դուք այսօր այս PlayStation-ը չշահեք, ամսի 33 օրից շարելու եք 3 iPhone 11-ներից կարողա 1-ը, որտեղ ձեր բախտը կարա բերի։ Ու հենց հիմա կգա, չէ՞ մենք տանենք տանք Երևանից։ Կարող եք դուք միանալ։ Եթե Երևանից ունի գալուց տանենք տանք։ Հա, օքեյ, վсё։ Պրամո էֆիրով կմտնենք ցուցկ։ Այս ա վերջի մեկնաբանությունում է Edge-ը, այս Edge-ին եք պատմեցի։ Հենց քանի օր չեղա։ Ասենք, հա։ Մարդկա քնելա բաց աչքերը։ Սոկան քարքենք։ Հազար հոգի մասնակցում ենք։ Ժորժ ջան, հիմա ստերից, այստեղ կա մասնակցի։ Այս մասնակիցներից են կլիքողները։ Այսինքն, եթե դուք արել եք, հայտնվել եք այս ստեղ։ Եթե դուք պատմիսկա եք տվել այս վերջի մեկնաբանության edge-ին ու energy-ին, որ հետևում է այս edge-ը, դուք հայտնվել եք ստեղ։ Ու ուղի եթերով, բայց դի աչքերը փակ լինի։ Մենք մեր աչքերը կփակենք, անպայի։ Դու աղաս աչքերը կփակի։ Պայստեղ, որտեղ տեսնեն մարդիկ։ Կարող եք ձեռքով աղաս աչքում։ Աղաս, նայ։ Սենց մատս դնեմ նոր, էլի։ Ոչնիա վրեն, հա։ Հա, բայց դի թելիկը թերթես։ Պետքա թերթես, չգնաս, էլի։ Հա, կասան ինքը։ Կասեք դուք։ Չէ, մի րոպե դուրս եկա, մի րոպե։ Չէ, դուրս չէ, հա։ Օքեյ, հերթի։ Դուրս եկա։ Ոսենք։ Հա։ Մի րոպե, ընկերներ, ես ուրիշ բան անեմ։ Քանի փահես, ոչ չէ։ Փագի աչկերդ։ Ահա։ Այսենց արա, այ։ Մի րոպե, ես չէ, չէ։ Դու տուր իրա ձեռքում, որ ինքը բռնի, հասկանա ինչ անում։ Նենց արա դեմքը դեր, մոտիկ դեր, հա, մոտիկ դեր, մոտիկ դեր, քո դեմքին մոտիկ դեր, որ իսկ հիմա ձեր այսպես փակի։ Ես էլ փակի։ Գեվը փակի, դու քո ձեռքով բան արա, մի ձեռով փակի, մի ձեռքով։ Հիմա այսպես գնաց։ Լավ, տարբեր, տարբեր, 1000 հոգի են ընդամենը։ Կարաս վերև էլ հելնես։ Վերև հելնես հակառակ այտենց։ Ֆոնտ սրտովը տանցնում ա ախոս։ Ու կարաս ստոպտաս երբ ուզես։
Եվս 1 րոպե երևի սպասին, քեջ բացել այդ քան դժվար չի, չէ՞։ Լավ, ուրեմն դուրս եկան, որտեղ էջը չի բացվում, իսկ մեր ընկերները մեզ սպասում։ Ապա վերջի անգամ։ Վերջ։ Դուրս արի։ Ընկերներ, նորից հիմա հետ դուր այսքան մասնակցին, մի րոպե։ Որտե՞ղ։ Գերդզի։ Հանի վերև։ Հանի վերև։ Նորից։ Աչքերը փակի, հեռախոս մոտիկ բայ։ Գնաց։ Հա։ Ընդհանրապես խաղաց շատ ստաս աչքերը փակա էլի, որտեղ շատերը կասեն աչքերը փակ չեր, գեորը չեր փակել։ Հələ թող։ Ինչ ես։ Չէ։ Չէ, դուրս է եկել։ Ո՞նց էլ էի գնացը։ Այդ։ Ուրեմն ֆիքսեմ, հա։ Քանի որ աչքերը փակում ենք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, հիշացնում եմ, որ ամսի 30-ին երեք հատ էլ iPhone 11 կլինելու։ Այս պայմանները, որ դուք կատարել եք, էլ ոչ իբա բան չի արել, սպասել ուղղակի ամսի 30-ին։ Գնաց։ Գնաց։ Հա։ Հակարկով դուրս եք։ Այդ չէ, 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 թող դզան։ Այդ չի։ Իջի հել։ Հել։ Խառը։ Մենք իվրա կարաս մատը դնես։ Դա թեր չէ, թերթեցիր։ Ահա դու մի անգամ իսկ կտածրու թո մտնի էջը։ Օքեյ, ախպերս, սպասի։ 3, 3, 4։ Իսկ Ռոման Միրզոյան։ Ռոման Միրզոյան։ Ռոման Միրզոյան, բաց էջը, մտնենք ինքը պապիսկա բոլորին։ Սպասի։ Բենը իմ պատպիսկա չի, ճիշտ եմ գրում, բ է, ծացրան։ Հա, բեն ավ է պտի լինի։ Չէ, որ գրես իմ անունը, արդեն կբերի։ Մետ գրի բեն, հենց գրի բեն։ Հա, չէ, պատպիսկա չի, չէ, պատպիսկա չի։ Ռոման ջան, կներես։ Ժոր ջան, պետք է անկես պատպիսկա լինեք, հա։ Ես ասել եմ, իմ բենին մեկ էլ ուրցուքի էր։ Ոնց ես։ Նորից մտնում ես։ Մտնում ես տը, հա։ Սա ձեր բախտից է, ժողովուրդ։ Փակի աչքերը։ Գնաց։ Փակի աչքերը, ընկեք։ Գնաց։ Բաց։ Ալիսա, ազայնո 77։ Ալիսա։ Ալիսա ջան, բացեք ձեր էջը։ Ալիսա ջան, դուք եք։ Եվ բացեք էջը ձեր։ Մեքինգ, մեք էջ։ Մեք երկու, այսքան մարդու պատվիրս կա։ 252։ Ու չավելացնի, դուքս։ Ալիսա ջան, բացեք ձեր edge-ը, եթե լսում եք մեզ, բացեք ձեր edge-ը, քանի որ մենք կմիանանք ուրիշ մարդու։ Մեկ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13. Մենք դուրս եկանք edge-ից էլ ծերը թերով չի ոնց որ կամ էլ չէ, բայց սա է ինտրիգը։ Բայց շատ մի չի հիմա հելի վերև։ Դու երևի փակի աչքերը։ Գեք փակի աչքերը։
Գնաց։ Հա, այսինքն բայց որ երեմ։ Գնաց։ Ասո Այվազյան։ Ասո Այվազյան։ Էջը բաց է։ Էջը բաց է։ Հետևման 170 հոգու թե 100 հոգու։ 100 հոգու ընդունել եք։ 100 հոգու։ Չէ։ Դե 99-ը, եթե անծանոթ մարդիկ կան, ինքը հետևման 100 հոգու։ Չէ, ինքը ինձ էլ չի հետևում, Ժորժը, նայեք։ Ուրիշ մարդը։ Բենոյին չէր հետևում։ Այս PlayStation-ը, այսինքն սրտատրոպ իրա տիրոջն է սպասում։ Ժողովուրդ, հեսա այդ ջան, նայեք։ Գիգաբայթ մրցույթ, սրան պետքա պատվիստա տակ ու այս 99-ին։ Սրան ու այս 99-ին։ Գիգաբայթ մրցույթ, ահա, ասի։ 90 Ա այստեղ օրը։ Հա, օրոք եմ ավելացել։ Հիմա նորից իջի։ Գնաց։ Գնաց։ Ովի։ Ինա խոջը միրեն։ Բերա։ Բերե չեմ մտիկ։ Քանի օքո հետևում։ Չէ, լի բերում։ Չի հետևում ինձ էս էջը։ Չի հետևում։ Գնացինք։ Նորից։ Ես մեկին ստամա շայելու ա։ Տեսնում եք, ի՞նչ եք հետևում, ժողովուրդ։ Գնացինք։ Սա ընթացքային խաղա, որ պարտադիր բացի հողանավորնես, պետք է բեյնն հետևեիք։ Քանի օքո հետևում։ Միրոպե, միրոպե, միրոպե։ Անկամ անկամ մրցույթի էջին չի հետևում։ Անկամ մրցույթի էջին չի հետևում։ Կեքապայթ։ Չի հետևում մրցույթի էջին։ Մրցույթի էջին չի հետևում։ Ժողովուրդ, իրական ուրիշ ֆեյք գիգաբայթ մրցույթ էին նոր բացը, դրան էր հետևում։ Գիգաբայթ մրցույթ, սա է էջը, նայեք։ Սրան էլ պետք է պատվիրակ ու 99-ին։ Նորից դուր հեռացա։ Ուզում ես այս անգամ բան անի։ Դու անաս։ Դու ես բահեմ դու անա։ Դու ոքո բան լա։ Հա, էլի ապա։ Իմ բութը լավ չի։ Ասի մտա մեջ է խարգության, եկեք այդ բանը։ Բահես։ Կային, ստես բացումը 10200 հոգի արդեն աչքերը փակեք դու նենց բայի որ իմ աչքերն էլ երևա էս էլ երևա փակի աչքերս մի րոպե դնեմ ոյ գնաց գնաց գնացինք ինչ Միլեն Տակի գծիկ 9 Դավիթ։ Հիմա մտնի Edge-ին պատվիսկա, նե պատվիսած 197 հոգի։ Ուշադի, հիմա նայենք տեսնենք ո՞մա պատվիսկա։ Մտի ինձ, լե։ Բեն։ Բենով։ Ինձ հետևում, հա, հետո։ Ինձ հետևում, հա, հաշվում եմ հիմա։ 1 2 3 4 5 6 7 8 9 10, այսինքն 10։ 20 30 40 50 60 70 80 90 91 92 93 94 94 1 2 3 4 5 6 7 8 9 10 10 հա ըհա կաշփաստը ինչ ստում ենք այստեղ 20 PlayStation-ը ինչ ստում ենք այստեղ 30 ըհա 40 50 60 70 80
90 in 1 in 2 in 3 in 4 in 5 in 6 in 7 in 8 in 9 100 ha չոտքը 101 ընդ քիչ էին քաշ հիմա միանում ենք խաղանք այդ մասնակցի հետ հիմա միանում ենք Միլենա ջան քեզ ենք միանում հիմա խաղում ենք 21 բարև ասեմ բարև ցես Կարաս բան չանես, ինքը պետքա որ հիմա նայի մեզ։ Զանգեք ծովաշտ։ Հա, նայ։ Բայ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր ձայնը չի լսվում։ Լսում եք ինձ։ Բարև ձեզ։ Եթե նաուշնիկներով եք, ականջակալներով եք հանեք, հա։ Հեռախոսից հանեք ականջականները։ Լսում եք մեզ նորմալ։ Մենք ձեզ վատ ենք լսում, Ժորժան։ Մատը հանեք էլի միկրոֆոնից, տակը միկրոֆոնը։ Միկրոֆոնի վրա եք պահել մատը, հանեք հեռախոսի միկրոֆոնից։ Հա, այնուամենայնիվ լսվում է։ Դուք հետևում եք բոլոր էջերին, որոնց հետևում է Gigabyte մրցույթ էջը։ Okay, հիմա ձեզ հնարավորություն է անձեռնել հավտելու iOS PlayStation 4-ը։ Եթե դուք խաղաք 21 եւ հաղթեք։ Ուրեմն մենք 21-ի փոխարեն ընտրում ենք բարձր թիվ, քանի որ 21-ը արդեն ինքը բոլորը հասկացել են ոնց կարելի է կոնկրետ թվեր ասել, որ ամեն ինչ արդար լինի, ասենք օրինակի համար ընտրում ենք 37 թիվը։ Ում ընկավ 37-ը, ինքը պարտվում է։ Օքեյ, ո՞վ է սկսում։ Խաղում ենք շատ արագ։ 1 7 10 15 19 23 արագ 27 30 33 Այո 33 ասեցի։ Հա 35 36 Դուք կարայք ասեք 36 շատ հանգիստ։ Դուք կարայք ասեք 36 ու կրեք PlayStation-ը։ Մենք մաղթում ենք ձեզ բարի գիշեր, ասում ենք շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Դուք երևի թե հասկացաք, որ ամեն ինչ արդար է։ Ամեն դեպքում կարող եք ադմիսկա չլինել այդ այդ էջերից, որովհետև մենք 3 օրից խաղարկելու ենք 3 iPhone 11։ Օքեյ, բարի գիշեր։ Ժորժան, տեսակ որ արդար էր, մարդը կարար կրեր, հաղթեր, բայց չհաղթեց, որովհետև հաշվարկների մեջ ես ասել եմ 33, ինքը կարար ասել 36, ես 37 ու ինքը հաղթում էր։ Դրա համար մենք շարունակում ենք մեր խաղը։ Всё, նորից ունենք։ Ես անում եմ անգամ։ Այս անգամ անումա Gigabyte-ը, աչքերը փակում են, հեռախոսը մոտիկ կբերես, հա, ակնոցդ կհանես։ Ահա։ Միոպե, նենց որ Երևան, մոտիկ պահի քեզ հեռախոսը։ Գնաց։ Աչքերը փակի։ Գնաց։ Սխնի փակա էջը Խնդրում ենք Baby Raisa Խնդրում ենք բացեք ձեր էջը
Խնդրում ենք բացեք ձեր edge-ը։ Ռայսա, baby Ռայսա։ Խնդրում ենք բացեք ձեր edge-ը։ 1 2 3 4 5 6 7 Բացեց։ Okay, դուք բացեցիք ձեր edge-ը։ Հիմա մենք ասում ենք ձեզ բարև ձեզ։ Ու բարև ձեզ։ Հիմա գրենք։ Իչնայի հետս հետ պայմանները կատարում ա։ Մի րոպե, տես պայմաններին 111 հոգու։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 29 30 31 32 33 34 35 36 37 38 39 40 41 42 43 44 45 46 47 48 49 50 51 52 52 54 55 56 57 58 59 60 61 62 62 64 Հիմա մի հատ ինձ բանը հետարքում 111 չէ որ թիվ չավելանա էլի քես Բենո ինչի հետևում Ժողովուրդ ջան դուք պետք է ժողովուրդ ախր էֆիրով ասել էի սա ընթացքային խաղակ Բենոյինը պետք է հետևեք Թազանենք դուրս եկանք Ժողովուրդ ջան պետք է հետևեք քանի որ պայմանները բոլորին հասկանալի են նորից հիմա բարձացի վերև ու փակում ենք աչքերը բարձացրա հեռախոսը հեռախոսը բարձացրա վերև գնաց Անուր ջան 01 Անուր ջան 01 շուտ բացեք ձեր edge-ը։ Անուր ջան 01 բացեք ձեր edge-ը։ 275 հոգու է հետևում, ուրشادիր նայեք։ Ժողովուրդ մասնակցելու համար այս վերջին մեկնաբանությունում գրած, որ գրած է գիգաբայթ մրցույթ սայա edge-ը։ Բացեք, խնդրում եմ ձեր edge-ը, քանի որ ժամանակը սահմանափակ է։ Բացեցիք։ Okay, հիմա նայում ենք հետևումը թե չէ։ Սկսի ինձնից։ Ինձ հետևումը։ Դաս դիկոյով 29-ով 30 սպիթով 40 իլյոնով 50 կինգով 60 Գագո Ավետիսյանով 70 Նիկ Մեք Շոպով 80 Իզաբելով 90 չէ ըհը ին 1 2 3 4 5 6 7 8 9 100 Տոշնյա ինքը ժամերին է հետո всё հիմա մնում է ինքը այսինքն սա կատարելա չէ այսինքն սա կատարելա զանգ խաղում ենք խաղը Element by Alcantov. Mhm. Այո։ Բարև ձեզ։ Խնդրում եմ կմիացնեք ձեր վիդեոն, որոնք ձեզ տեսնենք։ Ալո։ Միացեցեք։ Ալո։ Ահա, բարև ձեզ։ Ձեր անունը կասեք։ Անահիտ Պարեցես Անահիտ ջան ձեր կապը ո՞նց է լավա որովհետև համ կդրտումը համ իմ ձայնը շատ ուշ է հասնում խնդրում եմ մի փոքր հեռու պահեք հեռախոսը ու գնացեք ձեր տան այն անկյունում որտեղ ամենալավն է կապը Իմոմենալավ էստը հա դե կողքի հեռախոսներին ասեք թող դուրս գան կամ գնան մի քիչ այն կողմ կամ դուրս գան որտեղ ձայնը խանգարում է արձագանքում
Խաղում եք 21։ Ինչ է դա։ Մի հատ էլ էլի, կարող մի հատ էլ մատնա կպե։ Okay. Կո մատնա կպե հիմա։ Ինչ վատ եք խիեք գրում գրվի։ Մենք ձեզ զանգում ենք որպեսի տանք հնարավորություն հաղթելու PlayStation 4։ Ալո։ Մենք ձեզ լսում ենք։ Դու գիտեք, որ եթե կրեք հիմա 21 խաղով Բեն Ավետիսյանին կստանաք PlayStation 4։ Հա, գիտեմ։ Դե, սկսեք։ Բայց ինչիա ձայնը արձագանքում էլ չեմ հասկանում, որտեղ ուշա գնալու հաշվի։ Ես լսում եմ ձեզ, ձեր կողքը ուրիշ հեռախոսներ կան, որոնք կպացեն մեր դրամատիկ։ Եթե կան, պետք է անջատեք, որտեղ արձագանքում ա ձայնը։ Չկան հեռախոսներ։ Չեմ հասկանում ինչի արձագանք։ Լավ, դե ոչ։ Պատրաստ եք խաղալ 21։ Այո։ Խաղում ենք 21, հենց չենք խաղում, խաղում ենք 21-ի ֆորմատով, բայց ուրիշ թիվ ենք ընտրում։ Որովհետև 21-ը արդեն բոլորս գիտենք, բալիտ ենք արել։ Okay, խաղում ենք 44 թիվ։ Ում ընկավ 44-ը ինքը պարտվում ա։ Ես եմ սկսում։ Դուք եք սկսում։ 3։ Հա, դուք սկսեք։ 3։ 4։ 7։ 12 18 23 25 Երկար չենք մտածում, շուշուտ ասում ենք 27 32 36 38 40 43 44 Դուք պարտվեցիք, մենք ձեզ ասում ենք շնորհակալություն։ Ես դարձել եմ չեմպիոն այս խաղի մեջ, լուրջ եմ ասում, ինչ դուք ուզում եք լինի։ Ասում ենք շնորհակալություն մեզ միանալու համար, դուք կարող եք հետևել էլի հետևերին, որտեղ 3 հորից էլ iPhone են խաղարկելու 3 հատ։ Դուք էլի կունենաք հնարավորություն արդենք։ Կրվի էլի խնդրում եմ։ Ժորջան, ասեք, որ անկեղծ լավ ենք խաղում։ Կարա 39 ասեր ինքը պրոստը։ Ինքը։ Հա, իրանցից այս, ինքը Ժորջան նենց չի ինձանից, ինչ անեմ, ախպը ջան։ Թող ինան այն թվերը ասեմ, որը ճաուր մի հատ քիչ կամ ասեմ։ Խոսք եմ տալիս iPhone-ները ամսի 30-ին, 3 հատ iPhone 11-ը, որ պետքա խաղարկենք, ու նույն պայմանն է 99 պատիսկա եք, արդեն դուք մասնակից եք։ Խոսք եմ տալի 21 չեն խաղալու, ում կտծրինք իրան iPhone-ը տալիս ենք։ Արուն չենք վերցնելու։ Բայց ինչի՞, ես կարայի խաղայի։ Ես ուզում եմ հաղթեմ, բայց ես ուզում եմ ինչ որ մի բան լինի, մրցույթ լինի, որ հաղթեմ։ Հա, փրցել եմ հատել ասեմ։ Ժորջան, նայեք, ժողովուրդ, նայեք։ Այս խաղին մասնակցելու համար պատվիսկա եք տալի էս էջին, կարաք սքրինշոթ անեք, թե այսօրվա, թե ամսի 30-ի։ Սքրինշոթ արեք, պոյսկ եք տալի Gigabyte մրցույթ, էս էջին եք պատվիսկա տալի ու էս 99-ին։ Ու ինձ։ Ու Բենին։ Եթե պատվիսկա չեք, ըհը, նախ պասին սենց անեմ, ըհը։ Ըհը։ Որ ավելի արդար լինի, ըհը։ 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 Հա, 100 հոգի, հա։ Այսինքն, նայեք, էս էջին եք պատվիսկա տալի ու էս 100-ին, էս 100-ի մեջ Բենն է կա։ Պատկերացրեք ինչ պետք է անեք։ Թե այսօրվա խաղի համար, թե ամսի 30-ին, 30-ին լինելու է 3 հատ iPhone 11։ Պրոստ ում կպնենք, iPhone 11 տալիսենք, հետո չենք խաղալու։ Հիմա օքեյ, գնաց նորից։ Էս էջին ու էս 100-ին։ Всё, գնաց նորից։ Աչքերը փակենք։ Հա, փակի աչքերը։ Գնաց, գնաց։ MM 66 M Բացա պրոֆիլը 66 բացա
301 հոգու է հետևում։ Բայց Edge-ին պատվիսկա չի։ Ժողովուրդ ջան, նայեք, 301 հոգու է հետևում։ Դե եթե պատվիսկա չի, էլ կարաս չմտնես։ Գիգաբայթ մրցույթին պատվիսկա չի, նեքստը չկա գիգաբայթ։ Ուրեմն հետևաբար պատվիսկա չի մյուսներին, հա։ Ժողովուրդ պարտադիր է համ էս Edge-ին պատվիսկա լինել։ Նայեք հեսա գիգաբայթ մրցույթ։ Համ էս Edge-ին պատվիսկա լինեք, համ էս 100-ին, թե հիմիկվա, թե ամսի 30-ի խաղարկության համար։ Սա գնացինք։ Пасси, пасси, гет на меджа. Резервы. Все, пойди, аж кирис. Мотик, пай. Милкаян. Милкаян. Милкаян, бац, эйджет. Бац, эйджет. Եթե 47 հոգու այդեմ։ Միլկայան բաց էջը։ Միլկայան 10 վարքյան տալիս են որ բաց էս էջը։ 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 10-ի փոխանակ 20 10 20 բայց չէ 5 բայց չէ Գորից հափակ աշկերտ հետ դուր ըհը Այդեմ տվել ու հա չէ լրիվ չէ հա խառը գնա հել իջի հել իջի Նարեկ 402 հոգու է հետևում։ Հետևում է ինձ։ Բենին նայ, եկի դանցի ասողնանում եմ քիչ։ Բենին հետևում է։ Վերջինն ունով սա։ Տեյնային հետ ունի սա, ունի հետ։ Օ։ Նարեկ, մի րոպե դուրս եկանք միամիտ։ Այդպես չէ, մյուսը։ Դուրսը, ատմենատուրը լը, միամիտ դուրս է։ Հա, հես, չէ։ Ոսե, ստե։ Չէ, միամիտ դուրս է, կանք ժողովուրդ ջան։ Ինչ։ Հալո, դե իմա դուրս է կանք, ուրեմն իրա բախտն է շնչանում։ Մեն նորից մտի այդ էջը։ Սխոտ է միշտ կանք պայսերը։ Ну. Ինչ էր անունը? Նարեկ։ Նարեկ։ Բանը քիչոգե կիկունը։ Չէ, մորացանք։ Ամեն դեպքում Նարեկ ջան։ Մենք դուրս եկանք։ Գնացի, ի՞նչ։ Այլավ է Սարագոցյան տակ մեկա չի էլ կարա նայի ինչ որ մեկին։ Սա շարժ դրել ես արդեն։ Ուզում ես։ Սա։ Տեքստրանը մեկ։ Դու պետք, հա։ Կարապետյան։ 154 հոգու հետևում։ Այնց հետևում է։ Ինչ հետևում է։ Լեդ իջի իջի մտնանք ին այն մնացածյան էջը։ Ինը խոջամիլենը պետք է ամենավերջում։ Ինը խոջամիլենը։ Բենին հետևում է, բոլորին հետևում է։ Հիմա իրանք զանգում ենք։ Ինձ թվում է դու 21-ով կկրվեիր, Նարեկ ջան, Բենին։ Ես եկա։ Կարապետյան, մենք զանգում ենք քեզ, որպեսզի տանք հնարավորություն հաղթելու PlayStation 4-ս։ Ակրոս կունը քաղաս։ Ինչ անելած։ Հա, Կարապետյանը չի վերցնում։
Նորից ենք փորձում։ Ասա լայվի մեջ ա։ Եթե դու չունես ինտերնետ, դա կարա լինի շատ վատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր դեմքը։ Ձեր անունը։ Արման։ Խաո մեկ 21 մեր է դա։ Միրոպե Արման, բայց միրոպե մենք Նարեկի էջի Նարեկ անցածներ։ Հա, էս էջի ամն ինչ էր։ Կարապետյան։ Կարապետյան։ Կարապետյան, հա, դուք եք։ Օքե։ Դուք պայմաններին հետևել եք։ Հետևում եք բոլոր էջերին, ովքեր ում հետևում է Gigabyte մրցույթ Edge-ը։ Պատրաստ եք խաղալ 21 ու եթե դուք հաղթեք ունենաք S PlayStation 4-ը։ Այո, PlayStation 4-ը։ Ուրեմն չենք խաղում հենց կոնկրետ 21 թվով, խաղում ենք մի հատ ինչ որ կոնկրետ թիվ չկա, ընտրում ենք մի հատ թիվ, կարող եք դուք ընտրել ու խաղում ենք։ 45։ Գնաց 3 6 9 Արագ ենք պատասխանում, որ չմտածենք։ 13 16 17 20 22 24 27 30 31 34 35 38 41 44 45 ես պարտվեցի։ Արման ջան, մենք ասում ենք շնորհավոր, դու ունես PlayStation 4։ Մերսի շատ։ Արման, որտեղ ես ապրում։ Ես Դավիթաշեն։ Դավիթաշեն, մեր ալսին կտան կբերի։ Արման ջան, ես ուրախանում որ PlayStation 4-ս։ Չես հավատում որ PlayStation։ Հիմա 2500 հոգի նայում ա, չմտածեն էլի մոտիտ ա։ Շնորհավոր աղբյուր ջան, Դավթաշեն ո՞ր թաղը։ Երկրորդ թաղը։ Ասում ա որ տանես։ Եղբայր, ինչ ես ուզում ասել, նենց տպավորությունա ոնց որ դու գիտեիր որ պետք ա շահես, այտենց հագիստ ես։ Մերսի շատ, որ ես ցույցներ կազմակերպեցիք։ Տանը մարդ կա էլի։ Այո։ Հետևում են այս ամեն ինչին։ Ոչ, ես եմ մենակ հետևում։ Չէ, ուզում եմ, չեմ ասում Edge-երին, այլ այս մրցույթին, այսինքն, ինչը որ հիմա տեղի ա ունենում, դու հաղթեցիր։ Ա, ոչ, մենակ ես եմ հետևում։ Այ Արման, դուքից։ Շնորհավորում ենք քեզ Արման, դու արդեն ունես զբաղվում կարանտինի օրերին S PlayStation 4-ը։ S PlayStation 4-ը կոննա։ Շնորհավորում ենք քեզ, ասենք որ 3 օրից մենք հարկելու ենք եւս 3 iPhone 11, որին կարող ես նորից միանալ։ Վերջ, շնորհավորում ենք քեզ, դու կգրես մեր անձնական Edge-ին, Gigabyte մրցույթ Edge-ին կամ էլ կգրես, կվերցնես քո PlayStation-ը։ Քեզ մաղթում ենք բարի գիշեր, շնորհակալություն լավ խաղի համար։ Մերսի շատ։ Ժողովուրդ, մի հատ բան ասենք, 3 օրից ելիք մտնելու են 21 խաղանք ու վերջում խաղակելու են 3 հատ iPhone 11 ամսի 33 օյան ու մի բան ասեմ ձեզ, եթե մի հուսահատվեք, այս Edge-ում պատպիսկ, եթե դուք արդեն պատպիսկայեք տվել, արդեն մասնակից եք, այլ պետք չի պատպիսկալներ, որտեղ 3 հատ iPhone 11 ու տեսակ, լրիվ արդարա։ Շնորհ հասկացաք, որ արդարա։ Բայց ես ուզում եի ելի գրեի, բայց դե ամեն դեպքում ես պարտվել չեմ սիրում։ Ուզում եմ բոլորիդ ասել բարի գիշեր, ուզում եմ բոլորիդ ասել շնորհակալություն, որ այսօր մեր հետ էիք, վաղը կլինի ավելի հետաքրքիր, քան այսօր։ Ձեզ բարի գիշեր ու մինչև հանդիպում։